հրակության պայմաններում։ Պարզ ասած, ժողովրդի մեծ մասը պատկերացում չունի հնարավոր ռիսկերի և հնարավոր զարգացումների մասին։ Պարոն Աբրահամյան, խնդրեմ գուցե հենց այս տեսանկյունից սկսենք։ Ռիսկերը, ինչ զարգացումներ կարող են լինել, հնարավոր է արդյոք այս փուլում փոխմբռնում և սահում բանակցություններ։ Շնորհակալություն, իրականության մեջ կա մի մեծ մոլորություն, որ Հայաստանում, Հայաստանի իշխանությունների համար կա իջեցված խաղաղության օրակարգ, որտեղ այն ինչի մասին խոսում է Հայաստանի իշխանությունը և այն ինչ ներդաշնակորեն ներկայացվում է ադրբեջանցիների կողմից, դրա մեջ շատ ավելի շատ սպառնալիք կա, ավելի պատերազմ կա, քան խաղաղություն, որովհետև հանրային ընկալման առումով տպավորություն կա, որ կա օրակարգ, դա խաղաղությունն է, կան ուժեր, որոնք կողմ են կամ դեմ են խաղաղությանը, սա իհարկե իշխանության մոտեցումն է, որը քաղաքական և քարոշչական բոլոր ուղություններում օգտագործվում է և փորձ է արվում հանրությանը հրամցնել այն միտք, որ կա իշխանություն, ով կողմ է խաղաղությանը և կան մնացած ուժերը, անկախ գաղափարական ուղղվածությունից, որոնք դեմ են խաղաղությանը։ Իրականության մեջ այն ինչի մասին խոսում է իշխանությունը, այն քայլերը, որոնք արվում են, դրանք ավելի շատ են Հայաստանի և Արցախին մոտեցնում պատերազմին, քան Հայաստանում գործող մնացած բոլոր խմբերի հայտարությունները կամ այն գործողությունները, որոնք նրանք իրական կյանքում իրացնում են։ Ես ավելի շատ ուզում եմ կենտրոնալ այն անելիքների վրա, թե իրականում ինչ է կախված մեզանից և իրականում մենք որ ուղղությամբ պետք է շարժվենք։ Իհարկե գլխավոր խնդիրը այն է, որ եթե մենք արտահայտենք այս պահի գլխավոր մոտեցումը, ապա քննարկումների շատ բան չի մնա, որովհետև այս իշխանության պայմաններում շատ դժվար է ասել, թե որոնք են լինելու անելիքները, որովհետև այն, ինչ մենք հնչեցնում ենք, դրանք իրականում ճիշտ հակառակն է իրականացում, և ինչպես արդեն ասացի, իրականության մեջ այս իշխանության քայլերը շատ ավելի են մեր երկիրը մոտեցնում պատերազմին, քան մեկ այլ պայմաններում կարող էր պատկերացնել։ Բայց ես նաև ուզում եմ խոսել մի քանի այս մոտեցման սնանկության մասին, որովհետև 44 օրյա պատերազմից հետո, երբ սկսեց պաշտոնապես շրջանառվել և նաև որպես նախընտրական նաև մոտեցում շրջանառության մեջ դնել խաղաղության դարաշրջան հասկացողությունը, դրանից հետո Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը 3 անգամ ագրեսիա ենթարկվեց և նույնիսկ պաշտոնական տեղեկություններով Վայոցօրի և Գեղարքունիքի Սյունիքի հատվածներում ադրբեջանական ներխուժումների ագրեսիայի արդյունքում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը ըստ էության օկուպացվեց, այսինքն սա տեղ ունեցել իշխանության հայտարարած խաղաղության այդ օրակարգի պայմաններում։ Շատ ցավալիորեն պետք է արձանագրել, որ առաջիկայի գործընթացները ևս հուշում են, որ օրակարգը, այսպես ասած, խաղաղության տապալվելու է, տապալվել է ոչ միայն այն պատճառով, որ մենք արդեն տեսել ենք դրա հայտարարությունից հետո, թե ինչ հետևանքներ է դա առաջացել Հայաստանի Հանրապետության համար, այլ նաև դրա համար, որ նույնիսկ այս պայմաններում, երբ որ Հայաստանի իշխանությունները պատրաստակամություն են հայտնում զիջումների այս քաղաքականությանը կամ ադրբեջանական հավակնությունների տրամաբանության մեջ մտնելուն, Ադրբեջանը պահանջում է ավելին և Ադրբեջանը անընդհատ պահանջելու է շատ ավելին, քանի որ Հայաստան դա նախ թույլ է տալիս, և երկրորդը Հայաստանը դրան դիմակայելու, դիմադրելու, հակազդելու որևէ հնարավորություն, որևէ համակարգ, որևէ ինստիտուտ չի ստեղծում։ Եվ ցավալիով են այն, ինչ մենք այսօր տեսնում ենք նաև Արցախի պարագայում, դրանք անվանենք էներգետիկ ճգնաժամ, հումանիտար ճգնաժամ, թե առասարակ անվտանգային ճգնաժամ, դա մենք կհամարենք, իրականության մեջ ուղիղ փոխկապակցված է Հայաստանի սահմանի շուրջ ստեղծված իրավիճակի հետ, փոխկապակցված է բանակցային գործընթացում ստեղծված իրավիճակի հետ,
Եվ ցավով պետք է արձանագրեմ, որ նաև հուշում է, որ հետագայում դա ոչ միայն շատ ավելի խորանալու դիտումներ է դրսևորում, այլ գնում է շատ ավելի վատ սցենարով, քան նույնիսկ փորձագետները հետ պատերազմյան ժամանակահատվածում կանխատեսում են։ Ժամանակային առումով մի շատ կարճ բան եմ նաև ուզում ձևակերպել և հնարավորություն նաև տանք մեր մյուս գործընկերներին։ Իրականության մեջ, անկախ այն հանգամանքից, թե ինչ գործընթաց է դիվանագիտական ուղղությամբ կամ դիվանագիտական դաշտում ընթանում, քանի Հայաստանի և Արցախի անվտանգային համակարգը չի բերված համապատասխան վիճակի, այս պայմաններում խոսել բանակցային գործընթացի ցանկացած բաղադրիչի առումով, ասում ոչ միայն Արցախին վերաբերող, կլինի ռեգիոնալ ապաշրջափակում, կլինի հայ-թուրքական հարաբերություններ, թե արտաքին քաղաքական օրակարգը շոշափող մեկ այլ հարց, քանի մեր անվտանգային համակարգը բերված չէ համապատասխան վիճակի, քանի անվտանգային համակարգում մտցված չեն համապատասխան վերանայումներ, այս պայմաններում որևէ ֆրոնտում ինչ-որ բան հաղթահարելու կամ ինչ-որ գործընթացից հաղթած դուրս գալու հավանականություն նույնիսկ տեսականորեն ես չեմ տեսնում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Աբրահամյան։ Ես կուզենամ ձեր գնահատականը նաև հնչեցնեք, տեսեք, ասացիք մի կողմ թողնենք նույնիսկ դիվանագիտական, ինչ է իրականացվում դիվանագիտության դաշտում, անվտանգության հարցում քանի դեռ խնդիրները կան, օգուտ չի տալու։ Իսկ մենք տեսնում ենք, իսկապես դիվանագիտության դաշտում կան առաջընթացներ, հա, այն, որ հանդիպում են պարբերաբար և այլն, ժպտում են, ձերք են սեղմում և այլն, դրա արդյունքները ամեն դեպքում տեսանելի են, դա ավելի շատ արդյունք թե ռիսկ է իրենից ներկայացնում։ Ես տեսնում եմ այն քաղաքականությունը և առաջնահերթությունները, որը արտահայտում և իրացնում է Ադրբեջան և Թուրքիայի իշխանությունները, և այս պահին իմ տպավորությամբ Հայաստանը միայն փորձում է դրա արանքում տեղավորվել և որոշակի իր համար կոմֆորտ ստեղծել։ Դա իհարկե ոչ թե վերաբերում է կոնկրետ Հայաստանին կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, դա վերաբերում է կոնկրետ քաղաքական իշխանությանը, ով այսօր իրականության մեջ օրակարգ չունի, ունի հնչեցված կարգախոս, ինչի մասին արդեն խոսեցի, դա այսպես կոչված խաղաղության օրակարգն է, որը իր մեջ ավելի շատ ռիսկեր, բառնալիքներ և պատերազմ է պարունակում, քան կարելի էր պատկերացնել մեկ այլ իրավիճակում։ Եվ այս դեպքում խոսել բանակցային գործընթացի մասին, խոսել ընդհանրապես արտաքին քաղաքականության մասին, որը այս պայն Հայաստանի իշխանության կողմից իրականացվում է, կարծում եմ իմաստ չունի, որտեղ բովանդակություն այնտեղ գոյություն չունի։ Կրկնում եմ, կա թուրքական և ադրբեջանական օրակարգ, որի արանքում կա նաև Հայաստանի իշխանություն։ Շնորհակալ եմ, պարոն Պողոսյան, գանք Արցախ։ Տեսեք, մեզ առաջարկում են մոռանալ Արցախը և խոստանում են դրա դիմաց խաղաղություն, իսկ Հայաստանի իշխանությունները փակվել են սենյակներում և պարբերաբար լրատվական արտահոսքեր են տալիս և այսպես ցույց են տալիս, որ կարծես թե դեմ չեն այդ գաղափարին, որ մեզ ստիպում են մոռանալ Արցախը, բայց նաև զգացվում է, որ իշխանությունները սպասում են հանրային արձագանքին։ Հայաստանը այս պատերազմից հետո իրականում կարծես թե չունի գործում լծակներ, որպեսզի ապահովի Արցախի անվտանգությունը, կարծես թե նաև չունի լծակներ ապահովելու Հայաստանի անվտանգությունը, իսկ Ռուսաստանը կենտրոնացած է ուկրաինական ուղղության վրա։ Մյուս կողմից էլ Հայաստանի գիտակից հատվածը հասկանում է, որ առանց Արցախ չի կարող լինել Հայաստան։ Ինչ եք դուք տեսնում և հանրային տրամադրությունները, և իշխանության գործողությունները, և ընդհանրապես ինչպես եք պատկերացնում հայկական կողմի անելիքը։ Շնորհակալություն առաջին հրավերի համար, իսկապես սովադրությամբ Արցախում իրավիճակը շատ ծանր է, բայց ինձ թվում է պետք է սկսենք երևի միգուցե երկու խնդրի բաժանել մեր հարցերը։ Առաջինը քաղաքական բովանդակային իմաստով, մյուսը փորձագիտական։ Լավ, երբ որ ասում ենք խաղաղության օրակարգ ենք ասում, այդ խաղաղությունը ձևակերպված է,
Այդ մի ժամանակ ես նույնիսկ գործող իշխանությունները ասում են, ինչ-որ 3 ժողովրդների պետք է բավարարի։ Այդ 3 ժողովրդներից հարցրել եք, որ խաղաղություն եք ասում, ի՞նչ եք հասկանում։ Որնանից հետո մի հատ էլ ասենք խաղաղությանը, որովհետև Հայաստանի խաղաղությունը կարող է ուրիշ կան լինի, Արցախի խաղաղությունը ուրիշ կան լինի, Ադրբեջանը հասկանալ է, չէ՞, ուրիշ կան է։ Եթե չեք հավատում, վերադարձեք 2007-8 թվականներ, Հայաստանում կա այդպիսի կազմակերպություն, Մարդկային Զարգացման Միջազգային Կենտրոն, որը կազմակերպել էր համահամայնքային քննարկումներ Հայաստանում, Արցախի Հանրապետությունում և իրենց գործընկերների Ադրբեջանում, այդ ժամանակ դեռ նորմալ ժողովրդավարական դիվանագիտության ինստիտուտներ էին աշխատում, և դրանից հետո արել էր վերլուծական հետազոտություն, որտեղ ապացուցել էր, որ չկա նույնիսկ մեկ հասկացողություն, որտեղ 3 տեղը նույն ձև են ընկալում. Ընդ խաղաղության, անվտանգության, խաղապահուժերի զարգացման և այլ բաներ։ Հիմա եթե այդ ամեն ինչը փաստագրված կա, պարզապես այդտեղ գալիս է, որ գիտական մոտեցմամբ խաղաղության մասին խոսելու Հայաստանի իշխանություններում սին անիմաստ երևույթ է, որտեղ մյուս կողմը, որ ամենակարևոր ճշնամին է, որ որոշել է և Հայաստանը, և Արցախը վերացնի, այլ իմաստ է դնում խաղաղություն բառը տակ, և դրանից չի հետաքրքրում իրենց Հայաստանում կամ Արցախում ինչ են մտածում դրա մասին։ Երկրորդ խնդիրը, ուզում են գնալ բանակցությունների։ Լավ, բանակցություններն են գիտություն, ի վերջո ինչ ուզում եք, կախկածած է 7 կարևոր էլեմենտներից։ Այդ էլեմենտներից ամենակարևորներից մեկը, որից սկսում ես, կոչվում է բատնա, կամ լավագույն այլընտրանքը բանակցող բանը, չեմ ցանկանում գիտական ինչ-որ դասերի անել, բայց այդ բատնա կարելի ստանալից, թե ինչ ունես սեղանի շուրջը, որոնց քո այլընտրանքը, որի վրա կարողանաս մի բան առաջարկել։ Կամ ունենում ես հզոր անվտանգային համակարգ, կամ ունենում ես մի զենքի տեսակ, որի պատճառով սա թեմա բան են անում, կամ մեկ անգամ չենք խոսացել, ժողովրդավարության խնդիրն է եղել։ Հիմա օրինակ ասենք, մենք ասում ենք, գնում ենք խաղաղության, լավ, եկանք, նստեցինք այդ սենյակում բանակցելու, ինչ ենք առաջարկելու։ Այ եթե ես տեսնեի, որ զուգահեռ օրինակ այսօրվա գործող իշխանությունը կլինի, կամ թեկուզ համահայկական նախաձեռնություն կլինի, որը կասի Արցախը 2030 թվականին 200,000 հայկական բնակչությամբ, ես կասեի, նրանց հետո ինչքան ուզում եք գնացեք այդ բանակցություններին, ձերս 5 տարի ավես տարի ինչ խաղեր եք ընդ տալիս ինձ ամենաքիչ հայտակում, միայն թե նա արեք, որովհետև այդ բատնան ունենալուց մենք շանս ենք ունենալու ապագայում շատ հարցեր լուծելու։ Եկեք նախաձեռնեք այդ խնդիրը, եթե չեք նախաձեռնելու, նույնիսկ այսօր ինչ-որ զինատեսակետ ունեք, Իսկանդարել ունեին, կարացին բանակցություններ են ստանում, որ կամ պատերազմը, որ կարողանային կառավարեին։ Հիմա տեսնում ենք, չէ՞, Ուկրաինայում նույնիսկ անդերում ոնց են օգտագործում, բայց մենք ինչ ենք սպասում։ Այս ամեն ինչը մի կողմ դնելուց եկեք խոսանք Արցախի մասին։ Առաջի խնդիրը նաե, որ այո, այսօրվա դրությամբ արցախցիները այնտեղ ցանկանում են մնան, պահպանեն, կրեն բոլոր դժվարությունները եւ լինեն։ Արցախցիների համար շատ մեծ ցավ է լինում, երբ որ բոլորը խոսում են՝ «Վայ Արցախը ծախեցին»։ Ես հասկանում եմ քաղաքական խոսքի նաև կարևորությունը, որ Հայաստանը, որ պետք է շատ ժամանակ այդպես ասեն, բայց գոնե դրանից հետո ստորակետ դրեք, ասեք, բայց կան այն քաղաքական ազգի քանակը, որը անպայման տիրությունը անելու, չի թողելու, չի հանձնվելու, այցելելու է, գնալու է, որտեղ մեկը անում եք, բայց ոչինչ, ասեք այդ խոսքով, դա էլ է շատ կարևոր։ Ինֆրաստրուկտուրաների խնդիրը, դեռ դեկտեմբեր 2020 թվականին ուսանող Տիգրանն էլ նրանց էլ չեն թողի խափան, որտեղ մասնակցել են նաև այդ քննարկումներին, քննարկվել է և գազամատակարարման, և էներգետիկ, և ջրային, և հանրային իրազեկման կամ ռազմական հաղորդակցման խնդիրները և կարգավիճակի բանակցման հարցերը, այդ տեսակի կարճ համառոտագրեր է քաղաքականության գրվել, տրվել, և այն ժամանակ էլ էր ասում, որ ուշ թե շուտ Ադրբեջանը օգտագործելու է դրան։ Ադրբեջանը շատ ծրագրավորված քաղաքականությամբ է գնում, իր գազատարի պայթացնելը, իր վրա անց հատուկ կլապանը կամ չգիտեմ վենտիլը դնելը, փականը դնելը, դա քաղաքականության ծրագրում, որտեղ այդ գազատարով ինքը այսօր արցախցիները չի խոսում, իրենց համար արցախցիներ չկան, դա Ադրբեջանը խոսում է այսօր Ռուսաստանի և Հայաստանի հետ, իրանց ճնշումն է, բանակցություններին իրանց հանդեպ անում, ինչպես առաջի անգամ ձգձգել հենց իրանց միջոցով, հուսով եմ տեքստեր կարդում եք, հետևում եք, չէ՞, զարմանալի չէ՞ ձեր համար, որ Արտակ Բեգլարյանը գրում էր Հայաստանի իշխանությունների և խաղապահ զորքերի միջև։ Ուրեմն խնդիրը ոչ թե եղել է արցախցիների հանդեպ,
Այստեղ խնդիրը մեկ հիմա պետք է բարձրացնենք ոնց հանրություն։ Հայաստանի իշխանություն հետ իսկ ինչ արեցիք, որ հենց գիշերը 11-ին իմացաք, որ փակել են։ Ինչ ծրագրեր եք նախաձեռնելու, որ մյուս անգամ գազատարը այլևս չդառնա այն պատնան, որով Ադրբեջանը ձեր դեմ է օգտագործելու, որ բանակցությունների իր ցանկությունն ունի։ Իսկ բանակցային սեղանին ինչ կա դրած այսօր։ 5 կետեր, չգիտեմ, ինչ որ այլ անհասկանալի օրակարգեր, որոնց մասին մեզ չեն ասում։ Դեռ մեզ ասում են, բանակցությունները կլինի, ինչ պետք կլինի, այդ օրը կխոսանք էլ։ Դեռ փա, գնա խոսա, ես բան չունեմ ասել, եթե պատնա դուժեղա, ինչքան ուզում ես գնա խոսա։ Մեկա ուրախ կլինե, որ դու էլ չես սիրի պարտություններ նորից ունենալ։ Բայց չկա այդ երևույթը, դրա համար էլ կա այդ մտավախությունը, որ բարձրացում են։ Այո, այսօր արցախցին ունի այդ հոգատարության կարիքը, բայց ցավոք սրտի ամենամեծ բացին եմ գալու հիմա։ Հայաստանի հանրությունը, լավ, ասենք ասեմ, ինչպիսի զրոյական էմպաթիա ես այսօր ունեմ ռուս-ուկրաինական կոնֆլիկտի հանդեպ, կամ աշխարհի ցանկացած տեղի կոնֆլիկտի հանդեպ, այնպիսի տպարություն է, որ Հայաստանի հանրությունը ունի նմանատիպ զրոյական էմպաթիա արցախցիների հանդեպ։ Զրո հոգատարություն, զրո մտահոգություն, զրո ամեն ինչ։ Պետական ինստիտուտներից սկսած ինձ էլ։ Միգուցե մի քանիսը այցելում է, միգուցե մի քանիսը գնում է, միգուցե մի քանիսը գնում է, բայց Ջորդան, իրականում այդ հոգատարության խնդիրը ջարդվում է հաջորդ մի նախադասությամբ։ Այս արցախցիները եկել են, ասել են, ինչ անեն։ Ես ճանաչում եմ Ադրբեջանի, ինչ են տարածքային ամբողջականությունները, մի բան են ասում։ Բանակցություններին ավելի կոշտ կբանակցեն, քան Երևանում են խոսում։ Սենց տեսակի շուր նախադասություններ, որ ասում եք, այդ մի նախադասությունը ավելի ջարդում է ամեն ինչ, քան այդ իրական մտահոգության խնդիրը։ Ճանապարհները փակ են հիմա, ասենք, ես 2 օր Ստեփանակերտից Երևան գնում, կյանքիս ամենաերկար այցելու բաներ, հետ վերադարձի ճանապարհներ, մոտ 48 ժամ եղանակային պայմաններով, հասկանալը։ Բայց երբ որ նայում եմ, թե ոնց ինչ վերաբերվում կա ճանապարհի բացմանը, նույնիսկ երբ սկանում եմ, թե ինչպես ենք մենք վերաբերվում Սյունիքի անվտանգությանը։ Չէ՞ որ այդ ճանապարհը նաև Սյունիքի անվտանգությունն է, չասեմ Արցախի անվտանգության մասը։ Ոնց կարա մի բարձունք այսօրվա տեխնիկայի դարում պարզապես փակվի 24 ժամից ավել։ Ես նույնց եմ, գնում ես, դու սկսում ես ինչ-որ բաներ խոսալ ու զգում ես արձագանքերից, որ ծառայությունները իրար հետ չեն էլ խոսում։ Պարզապես ինչ-որ մեկան հրամաններ, այդ հրամանները փորձում են կատարել, բայց չգիտես էլ կատարում են, թե ոչ։ Էն էլ որ գալիս է Կիրակի օրը, դե Կիրակի օրը հանգստանակ էլ ինչ չարչարենք։ Անվտանգությունս որն է։ Դա դեմ մտահոգանք, ասենք դենա ոնց է տեղ կհասնի սնունդը, թե չէ։ Սիսանում հոսանքի վթարա տեղի ունենում, քանի ժամ լույս չի ունենում։ Սիսանցիներին, որոնք այդ անվտանգության մեջ են ապրում, նույն ձևի շատ անտարբեր վերաբերմունք։ Էլ չասեմ Արցախի հանդեպ։ Եվ սրա մասին է։ Հիմա նայեք, տեսեք, 3 լսումներ է եղել ազգային ժողովում։ Արցախի պատգամավորները եկել մասնակցել են։ Նրա տեղ թե ամբողջ մեր խնդիրը լիներ աշխարհին ցույց տան, որ Արցախի պատգամավորները եկել են, մասնակցել են Արցախի Հանրապետության ազգային ժողովը, կարա գնում ու մինչև 2 ժամ հետո ինչ-որ մեկ կարա ասի, ամենախայտառակ լսումներն են, որ կազմակերպել։ Հասկանում եք օրակարգը ոնց ենք փոխում, երբ որ ասում ենք ազգային օրակարգ։ Ո՞ն է մտահոգվում ենք, թե ոնց է դա օգտագործվելու ճշնամու կողմից։ Ռազմական հաղորդակցություն չկա։ Արցախցու համար անորոշության մեջ թողնելը ամենավատագույն խնդիրն է, չէ՞ որ բոլորս լավ հասկանում ենք, անորոշությունը մարդու մոտ ենթագիտակցության մեջ վերում ամենամեծագույն վախերը եւ դիպրեսիան։ Հետո ի՞նչ եք ուզելու այդ մարդկանցից։ Այստեղ է գալիս խնդիրը, որ շատ նրբանկատ պետք է լինենք այս բոլոր ամեն ինչի հանդեպ, որ խոսանք ու ասենք։ Արցախցիներին այսօրվանից կարելի ասել, որ ամբողջ Ադրբեջանի քաղաքականությունը գյուղատնտեսական դաշտերի վրա կրակելու, նույնիսկ ոչ գյուղի, միտված է եղել մի բանի համար, որ գյուղատնտեսական այսօրվա ժամանակի աշխատանքները չկան, ինչը վերելվա ցածր բերք։ Ոնց ենք մտահոգությունը վերելու։ Այդ խաղողը որ չէ՞ն խաղողը բերքա տալու։ Այդ դաշտերը, որ չմշակեն, այդ հիմայա տալու պետք։ Մի բանից պետք է ուրախանանք, այսքան ձուն ա եկել, լավ, ոնց որ թե գյուղատնտեսությունը պետք ասենք, այն լավ է, ջրի խնդիր մի գուցե չլինի, բայց մի գուցե, որտեղ բնությանն էլ չեն կարող։ Իսկ հիմա գազն ու հոսանքը որ չկա, ինչ ենք անելու, ինչ այլ ընտրանքեր ենք մշակում։ Կա արդյոք հանձնաժողով ձևավորված, որ շատ արագ, նայեք, պարզ օրինակ,
Եվրոմիությունը լավ բաց, չգիտեմ, իրանց խնդիրները իրանց դարերի վրա։ Որոշեց, պետք է ռուսական գազից հրաժարվենք, ինչ են անում։ Հանձնաժողովը ձևավորել, ասում են, գոնե 3 տարի կտևի, բայց հանձնաժողովը ասում։ Մենք հանձնաժողով ձևավորվել ենք, որ ամեն ինչ պետք է անենք, որ Արցախում ձևավորվի այլընտրանքային էներգետիկ համակարգը 1 տարվա մեջ կանենք։ Արևային կլինի, քամի կլինի, չգիտեմ ինչ կլինի, բայց մի բան անելու ենք, որ այսօրվա եղած այն ինֆրաստրուկտուրաները, որոնք կարող են ճշնամիները օգտագործեն, այլևս դառնան անիմաստ օգտագործման։ Իսկ մենք ինչ ենք անելու, որ իրանք դա հասկան։ Մենք ամբողջ խնդիրը այսօրվա դրությամբ այդ երկխոսելն է, այդ ռազմավարական հաղորդակցումն է, որ մարդկանց կողքին լինես։ Դե շատ բան էլ չեն ուզում, պարզապես այդ հայ-էմպաթիայի զգացմունքը, որ տեղի ունենա։ Ու այդ բառի հանդեպ շատ նուրբ ու նրբանկատ վերաբերմունքի խնդիր լինի։ Ես այսօրվա դրությամբ մեր մոտ ավելի շատ գալիս է, դե աշխատավարձը տվինք, ստացեք, տեղներդ նստեք, էլի անվտանգությունն է, աստված գիտի ով կլուծի կամ ինչ կանի, կամ կանենք թե չենք անի։ Այս վիճակից պետք է հանենք, իսկ դրա իմ պատկերացմամբ լավագույնս կլինի համազգային նախաձեռնության, որը թող անվանվի, որ ոչ մեկ էլ չխոսա, ոչ էլ հետո ասի, թե միասնություն չեն կարող բերել, ինչ որ մի թեմայի շուրջ, լավ չեք ուզում բանակցությունները, չեք ուզում մնացած գաղափարները, դրեք մի կամ ժողովրդագրությունն էլ չեք ուզում, դա ինչ խնդիր է, որ պետք է դրա դեմ կռվեք, դեկեք անվանենք մեծագույն տարի, հայտարարենք 22 թվականը, 2030-ը Արցախը 200,000-ից։ Եկեք հայտարարենք ու անենք, նպաստենք բազմազավակությանը, նպաստենք ծնելությանը, նպաստենք այնտեղ աշխատատեղեր ստեղծելու, խնդիր դնենք մեր առջև, որովհետև ճշնամին շատ պարզ օրինակ անելու, ճնշելու է այնքան, որտեղ Արցախից հայությունը հեռանա անհնարին լինելու ապրելու իմաստով, մնացած իր տարածքները բերի զորով ուժով փողով բնակեցնի, հետո չզամանակ, որ Ադրբեջանը ինձ ինքը շուրգացի աշխարհը, զզվծիկ ուզում եք այդ ռեֆերենդումը եկեք անենք, ու խնդիրը փակի։ Մենք ունենք այսօր հնարավորությունը մեր բատնան ուժեղացնելու սեղանի շուրջ, եթե նույնիսկ անվտանգությունն ավ մի քիչ դժվարանում կապված այլ աշխարհակաղակական կարգերի փոփոխության, ժողովրդագրությունն էլ հայոց աշխարհի ձեռնա չէ, Սփյուռքով, Հայաստանով, Արցախով, դա էլ խոմ չեն գալու մեզ ասեն, արգելում ենք ձեզ տեղափոխվել ապրելու կամ երեխաներ ունենալու, եթե դա էլ ենք պարտվելու, ուրեմն էլ մենակ ավոյի խոսքերի հիշեք, կորցնելով Արցախը, որ շրջելու ենք հայոց պետականության վերջի էջը, կդառնանք այն սերունդը, որը կասենք, վայ, սենց եղավ, Ռուսաստանի Ուկրաինայի ցույցերը ավելի մեծ են, քան թե որևէ մեր մի այլ ցույց, օրինակ ցույց բոլոր եվրոպական ինստիտուտների առջև Արցախի հումանիտար ճգնաժամը, նույնիսկ ներքաղաքականը չեմ ասում։ Այդ թեմաները նայեք, այնքան բան են անում, որ նույնիսկ ասում, գիտությամբ լինի կամ բանով, ոչ մի խոսքը, ոչ մի բան չի բռնում։ Այդ տպավորությունը, որ մեր պետական ինստիտուտները այսօր կապ չունեն Հայաստանի Հանրապետության կամ հայ ազգի շահերի հետ։ Լավ եք անում գնում եք բանակցություններ, բայց այդ բանակցություններից առաջ մի հատ գործողություն արեք, որտեղ վստահության ելնի, այսօր տանում ասում եմ, չգիտեմ, գնում եմ ում համար, ում իրա ինքնակամ չի գնացա, մեկը զանգել ասել է, չէ որ գնացել, որ դառնա ինքնակամ, գոնե կնստի կպատրաստվի, ինքնակամ գնալուց առաջ հասկանում ես մարդը, որ ասում է ինձ ա պետք, իսկ չպատրաստված բանակցությունների սենյակ չեմ մտնում։ Ինձ դա էլ է մեկ զարմացնում, որ եթե մարդիկ չպատրաստվելով ուզում են գնան բանակցությունների, ուրեմն դա հեչ կապ չունի իրանց սեփական ընկալումներից, այդքան երևի, նացած եթե հարցերն են։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, հարցերին քիչ հետո կանդրադառնանք, պարզապես Տիգրան Աբրահամյանը շտապում է այսօր ազգային ժողովում, երրորդ նիստի ընթացքում քննարկում ենք հրավիրել, որին պետք է ներկա լինեն նաև
կառավարության պատասխանատուները եւ պարոն Աբրահամյանը նաեւ զեկուցող է այդ նիստի ընթացքում, ուստի պարոն Աբրահամյանը մի փոքր վախ, մի փոքր շուտ կգնա քննարկումից, պարզապես մինչ գնալը պարոն Աբրահամյան կուզենայի ընդամենը երկու բառով դուք էլ անդրադառնայք, տեսեք ասացինք, որ Արցախը անտարբերության է մատնված եւ մենք պատերազմից հետո չենք տեսել որևէ բարձրաստիճան պաշտոնյայի, ով կայցելի Արցախ։ Դա անտարբերություն է, դա ստիպված են այդպես անել, թե պարզապես քաղաքականության մի մաս է։ Շնորհակալություն, ես կարծում եմ դա նպատակային քաղաքականություն է, հասարակության մեջ ներարկել այդ Արցախի նկատմամբ օտարացման անտարբերության այդ մոտեցումը, որպեսզի հետագայում իրենց գլխավոր խնդիրները լուծելիս Հայաստանում ունենան դիմադրության շատ ավելի նվազագույն մակարդակ եւ դրան կարող են սկսել Արցախ այցերի բացակայությունից, վերջացրած տարբեր քաղաքական գործիչների նկատունեմ իշխանություն ներկայացնող քաղաքական գործիչների հայտարարություններից, որոնք ըստ էության հնչեցվում են ցույց տալու համար, որ իրականության մեջ իրենք ոչ միայն հրաժարվել են Արցախի հետ կապված հարցից, այլ իրականության մեջ Արցախի հարցը կամ դրա լուծումը պատկերացնում են մոտավորապես այնպես, ինչպես ներկայացվում է Ադրբեջանի պաշտոնական մակարդակում։ Այսինքն այն հայտարարությունները մասնավորապես, որոնք վերաբերում են Արցախը, Արցախի հարցը Ադրբեջանի տարածքային ամբողջականության պայմաններում լուծումներին, Արցախի որևէ կարգավիճակ Ադրբեջանի կազմում, այսպես ասեմ, քննարկելի դարձնելու այս օրակարգերին, բնականաբար դրանք ոչ միայն սայթակումներ չեն լեզվի, դրանք ոչ միայն պատահականություններ չեն, այլ դրանք այսօր այս իշխանության որդեգրած քաղաքականության մի մասն են կազմում։ Եվ շատ կարճ նաև ասեմ, թե մեր այսօրվա հիմնական խնդիրը նաև որն է լինելու, որը նաև ես եմ ներկայացնելու եւ մեր խորհրդանական երկու խմբակցությունների կողմից որպես հրատապ քննարկման նյութ ներկայացրել ենք։ Բնականաբար այսօր պետք է արձանագրենք, որ կա էներգետիկ ճգնաժամ Արցախում, դա պայմանավորված չէ միայն այս կամ այն կետային գործողություններով, այլ կամ պայմանավորված չէ միայն այս պահին այդ գազամուղի հետ ստեղծված իրավիճակով։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը ընդլայնել է այն զինանոցը, որը կիրառում է Արցախի, Հայաստանի դեմ, եւ նաեւ որոշակի որպես քննարկման առարկա, ինչպես գործընկերս ասաց, նաեւ որպես ազդանշան օգտագործում է նաեւ Ռուսաստանի դեմ։ Ակնհայտ է, որ մեր խնդիրները այս հարցերով չեն համապատակվելու, կա շատ ավելի մեծ նաև սպառնալիքներ, դրանք մի ամբողջ փաթեթ են կազմում, եւ այսօր շատ կարեւոր է հասկանալ, առաջինը ունի իշխանությունը օրակարգ, ունի ցանկություն այդ ուղությամբ աշխատելու, որևէ բան անելու, գոնե հումանիտար հարցերը հաշվի առնելով, որովհետեւ քաղաքական եւ անվտանգային հարցերից իշխանությունը արդեն հրաժարվել է, եւ երկրորդը պետք է հասարակության, քաղաքական ուժերի, խորհրդանական, արտախորհրդանական, առհասարակ քանային քաղաքական նաև տիրույթում պետք է քննարկումների միջոցով հասկանալ այս իրավիճակում որն է մեր ամելիքը, որովհետև կրկնում եմ, այն ինչ այսօր կախված է Արցախի գլխին, դրան կհամարենք էներգետիկ անվտանգության, տնտեսական, սոցիալական, միգրացիոն, թե մեկ այլ խնդիր, ակնհայտ է, որ կա մեծ սպառնալիք, եւ այս պահին չկա իշխանության կողմից փաթեթ, որը իրականացում է այս իրողությունները, խնդիրները, այսպես ասեմ, իրադարձության առումով նվազագույնին հասնելու կամ չեզոքացնելու ուղղությամբ։ Այսօր այդ ֆորմատի ընթացքում փորձենք ստանալ նաեւ իշխանության տարբեր ներկայացուցիչների պատասխանները, որից հետո կարծում եմ առողջ ուժերը հասարակության պետք է գործընթաց սկսեն, որտեղ Արցախը եւ արցախցիներին այս վիճակում թողնելը նշանակում է, որ մենք հաջորդ օջախ ունենալու ենք Սյունիքը, ունենալու ենք Գեղարքունիքը եւ այսպես շարունակ, եւ ցավոք այս պայմաններում իհարկե Աստված չանի, բայց չի բացառում, որ արդեն 1-2-3 տարի հետո մենք այսպիսի ֆորմատով հանդիպումների հավաքվելու ենք եւ քննարկելու ենք Երևանի բլոկադայի արդյունքում ստեղծված խնդիրները եւ այն սպառանլիքները, որոնք այսօր թվում է, թե առաջին հայացքից վերաբերում է Արցախում ապրող մեր հայրենակիցներին,
բայց ես համոզված ասում եմ, որ դա վերաբերում է Արցախում, Սյունիքում, Շիրակում եւ հատկապես Երևանում ապրող մեր բոլոր հայրենակիցներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Աբրահամյան։ Դուք կարող եք արդեն պատրաստվել քննարկմանը։ Ձեզ տեղեկացնեմ, որ այս պահին իրականում ընթանում է նոր ճանապարհի կառուցում։ Ադրբեջանը այս փուլում Բերձորից դեպի Կորնիձոր հատվածում, այսինքն գործող ճանապարհին զուգահեռ ճանապարհ է կառուցում։ Երկրորդ փուլը ենթադրելու է Բերձորից դեպի Ստեփանակերտ ճանապարհի կառուցումը, հատկապես ներողություն Բերձոր ասացի Բերդաձորին վերաբերում, հատկապես Բերդաձորից Ստեփանակերտ գնացող ճանապարհը բավականին ծանր ու բարդ ռելիեֆով է անցնում, ինչը շատ ավելի ծանր իրավիճակ է ստեղծելու Հայաստանի եւ Արցախի կապի ապահովման տեսանկյունից, քան մենք ունենք։ Ենթադրվում է, որ առաջին փուլի ավարտից հետո, այսինքն Բերդաձոր Կորնիձոր այդ հատվածի կառուցումից հետո, որը շրջանցում է Քաշաթաղի շրջանի Բերձոր շրջենտրոնը, նաեւ Աղավնո եւ Սուս գյուղերը, որոնք այս պահին հայկական վերահսկողության ներքո են, այդ ճանապարհը շրջանցելու է այդ երեք համայնքները։ Աղավնոյի հետ կապված դեռ շատ վստահ չեմ կարող ասել, բայց Բերձոր քաղաքը հաստատ շրջանցելու է, եւ ադրբեջանական կողմը նույնիսկ պաշտոնապես նաեւ ժամկետ է սահմանել հուլիսի 1-ը, եւ նախատեսվում է մինչեւ հուլիսի 1-ը ճանապարհի մի մեծ հատվածի անցումը, այսպես ասել, տեղափոխել այլընտրանքային ուղի։ Այդ աշխատանքները իրականացվում են, կան հատվածներ, որոնք նաև տեսանելի են Քաշաթաղի հատվածից, իսկ երկրորդ փուլը արդեն երևի այդ առաջին փուլի ավարտից հետո կսկսի նաև երկրորդ փուլի աշխատանքները, դրա հետ կապված որոշ հարցեր քննարկվել են, նաև որոշակի, որքան ես եմ հասկանում, լուծումներ եմ փորձում գտնել, որտեղ կրկնեմ, բավականին բարդ ռելիեֆով են անցնելու, եւ իրականության մեջ նոյեմբերի այդ հայտարարությամբ սահմանված այդ կետերից մեկը, որը վերաբերում էր Հայաստան-Արցախին կապող այլընտրանքային ճանապարհի, Ադրբեջանը փորձում է ամեն գնով կյանքի կոչել։ Քաղաքը շրջանցելու է, եւ Ադրբեջանի հենց գլխավոր նպատակն է, որպեսզի Բերձորը անցնի ադրբեջանական վերահսկողության տակ, որովհետև ճանապարհի փոփոխությունից հետո փոփոխություն է կատարվելու ռուսական խաղապահ զորախմբի տեղակայումների հարցում, եւ բնականաբար ծառայությունը իրականացվելու է այլընտրանքային ճանապարհով։ Մի բան ավելացնեմ, պարզապես էլի Ադրբեջանի գլխավոր նպատակն է եւ Արցախը ամբողջովին Ստեփանակերտն էլ, որ վերանա իրանց ներկայացան տակ լինի Բերձորի մասին։ Էլ չեմ խոսում դրա մասին, ասում եմ Զանգեզուր, Սևան, Երևանն էլ այմս։ Այնպես որ ձեր տված հարցի մեջ քաղաքի ճակատագիրը ինչ է լինելու։ Հետո մենք չենք դնում նպատակ, որ Շուշիի ու Հադրութի ճակատագիրը ինչ անել Բերձորինը առանձին վերցրած ինչի մասին ենք խոսում։ Պետք է խնդիր դնենք, որտեղ ուրիշ հարցում ենք լուծել, ոչ թե գետային այդ հարցերի մասին միայն մտածենք, հա։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ, քանի որ մեր քննարկման թեման խաղաղություն, պատերազմի ժամանակ, իսկ ըստ էության այսօր ամբողջ աշխարհը հետևում է պատերազմին, որտեղի է ունենում Ուկրաինայում, պարոն Աբովյան, կուզենամ նաև այս ասպեկտով նայենք Հայաստանին առաջարկվող և նաև Հայաստանի առջև ծագող խնդիրներին։ Տեսեք,
ուկրաինական ճգնաժամի եւ մեր տարածաշրջանի լարված իրավիճակի մեջ այնուամենայնիվ գոյություն ունի ինչ որ կապ։ Այ ինչ ուղիղ կապ եք դուք տեսնում իրավիճակի լարման հետ կապված, կամ գուցե ավելի պարզ ասեմ, խաղաղության եւ պատերազմի հավանականության մեջ այս ուկրաինական ճգնաժամի շրջանակներում։ Շնորհակալություն հարցի համար, շնորհակալություն հրավերի համար։ Իհարկե, ուղիղ կապը կա եւ այդ ուղիղ կապը միայն քույրը չի կարող տեսնել, շատ պարզ պատճառով, շատ սխալ է դիտարկել այն իրադարձությունները, որոնք տեղի են ունենում Ուկրաինայում, լոկ ռուս-ուկրաինական հարաբերությունների ներքո, շատ պարզ պատճառով այսօր մենք ունենք իրավիճակ, երբ պայմանական ուկրաինական ճգնաժամը ազդարարեց նոր աշխարհակաղակական սահմանագծերի գծման գործընթացը։ Եթե դասական առումով ասենք, հա, այս բոլոր գործընթացները ցույց տվեցին երեք հիմնական հիմնարար, ես կասեի, տարբերություն առհասարակ նրանից, ինչ կատարվում են մինչև 2004 թվականը, ինչի համար 2004 թվականը, որովհետև ըստ էության այդ ժամանակից սկսեցին, հա, ավճիշտ Հարասլավիայից ռմբակոծություններ, երբ որ ՆԱՏՕ-ն ռմբակոծում էր Հարասլավիան, որ վերջ խալխլվում է այն անվտանգային համակարգը գլոբալ առումով, որը երաշխավորում էր երկրագնդի, հա, գլոբալ առումով անվտանգությունը։ Այսօր մենք պետք է ընդունենք շատ կարևոր մի բան։ Դիտարկելով գործընթացները, որոնք տեղի են ունենում Ուկրաինայում եւ ոչ միայն Ուկրաինայում, այլ օրինակ նույն Սիրիա, Լիբիա, հա, Հուսեյն Իրաք, պետք է հասկանալ մի բան, որ այլևս գոյություն չունի միջազգային անվտանգային համակարգը, չկա ինքը։ 44 օրվա պատերազմը շատ հստակ ու շատ բարձր ցույց տվեց, որ թուրք ադրբեջանական տերորիստական ուժերը ցանկացած հանցագործություն անում են, բայց այդ հանցագործությունը ինքը ոչ արձագանք է ստանում, հա, պատշաճ ձևով, սկսած խաղ բնակիչների գնդակարումներից, խաղ քաղաքների ռմբակոծությունից, չգիտեմ, արգելված զենք-զինամթեր կիրառելուց, հա, եւ վերջացած բոլոր գործընթացներ։ Մենք պետք է սա ընդունենք եւ պետք է հասկանանք, որ այո, Ուկրաինայի տարածքում տեղի ունեցող գործընթացները մեզ պետք է ազդակ լինեն առաջին հերթին, որովհետև կարծես թե ես համաձայն եմ նախորդ բանախոսների հետ, 44-րդ պատերազմը, չգիտես ինչու, դաս չեղավ հայկական հասարակության համար առայն, որ վերջ, ինչ փաստաթուղթ ուզում ես ստորագրի, հա, ՄԱԿ-ում հել, բաներ խոսա կամ Եվրո խորհրդի նիստերի ժամանակ ասես լացակումած ճառեր ասա, դա ընդհանրապես իրականության հետ կապ չունի։ Եվ այդ կապ չունին ինքը շատ հստակ Ուկրաինայում ցույց տվեց։ Եվ այսօր գծվում են նոր աշխարհակաղակական սահմաններ եւ գրվում են նոր անվտանգային համակարգի ձևավորման այդ բոլոր դրույթները, թե ինչպես է ապրելու երկրագունդը։ Եթե ինչ-որ մեկին թվում է, որ Հայաստանը կարող է զերծ մնալ, հա, այս գործընթացներից, ինքը չարաչար սխալվում է, որովհետև պայմանական այդ սահմանագծերը նոր աշխարհակաղակական, պայմանական արևմուտք, արևելք, հա, եւ այլն իրենք անցնել են նաեւ Հայաստանի տարածքով, ալչիշտ հարավային Կովկասով, անդր Կովկասով, եթե ցանկանա, եւ մեզանից է կախված իրենք ինչպես են անցնելու, որտեղ են անցնելու։ Սա հարցի մի, հա, պատասխանի մի մասը, միանշանակ դա արձագանք ունենալու է եւ արդեն իսկ ունի, թե ռազմական, թե ռազմադիվանագիտական, թե տնտեսական, թե նույնիսկ, հա, ես ձեզ օրինակ բերեմ, շատ քիչ է խոսում դրա մասին, բայց արդեն նույն ՄԱԿ-ի պարենային անվտանգության գծով հանձնաժողովը հայտարարել է պաշտոնապես, որ հնարավոր է մինչեւ 2022 թվականը աշխարհի պարենը երկու անգամ թանգանա։ Օրինակի համար, երբ որ թանգացումը լինում է 4-6%, հա, այդ բանը, երկրագնդում 50-60 միլիոն հոգի մարդ սովի ընկնում են այդ սովի մեջ, խոսքը միայն մեր մասին չէ, առհասարակ, հա, ընդհանրապես։ Իսկ դուք պատկերացնու՞մ եք, երկու անգամ թանգանում է ամեն ինչ, ամեն ինչ։ Եվ այո, դա էլ է վտանգներից մեկը, չնայած մեր պարագայում դա այն վտանգների մակարդակ եւ համակարգի առաջնահերթությունների մեջ չէ։
Ինչ է կատարվում հետո, այո, օգտագործելու են։ Այո, վտանգները Հայաստանի Հանրապետության համար ավելացել են եւ Արցախի Հանրապետության համար ավելացել են շատ բարձր պատճառով, տեսեք։ Ստիպված են վերադառնալ այդ թրքահաճո եւ ադրբեջանամետ, այսպես կոչված խաղաղության դարաշրջանի, հա, այդ շինցու գաղափարի, որը ներկծվում է հայկական տեղեկատվական դաշտ, շատ բարձր պատճառով խաղաղությունը կամ թելադրվում է, կամ ձեռք է բերվում, երբ որ հիմնական խաղացողները ու մեդունես կոնֆլիկտ այդ խաղաղության ջաթագով են, ուզում են գան դասական առումով խաղաղության։ Թե Թուրքիան, թե Ադրբեջանը բազմաթիվ անգամ արդեն, ես չգիտեմ թուրքերը ադրբեջանցիները դա ինչ պետք է անեն, որ հայկականը կոպիտ ասած, հա, հասարակությունը հասկանա շատ պարզ մի ճշմարտություն։ Ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը նպատակ չունեն հասնել խաղաղության, շատ պարզ պատճառով, որովհետև գեոստրատեգիկ առումով իրենց տեսլականը զարգացման, իրենց տեսլականը, չգիտեմ, անվտանգային տեսլականը, իսպար բացառումը հայկական գործոնի ներկայությունը հարավային Կովկասում, իսպարը բացառում, այդ մարդիկ դրա մասին բացահայտ խոսացել են, ասեմ ավելին, դա նաև ներկայիս օրինակ Թուրքիայի պետականաշինության եւ առհասարակ կոնցեպտի մեջ հələ Քեմալ Աթաթուրքի ժամանակից, եթե ինչ որ մեկը ասենք լուրջ չի ընդունում, ես պարզապես խորհուրդ կտամ մտնել Google, հավաքել օրինակ Քեմալ Աթաթուրքի հայերի մասին եւ պարզապես կարդալ, թե ինչն է հիմք, հա, թուրքական ժամանակակից եւ ոչ միայն ժամանակակից առհասարակ պետական կոնցեպտի։ Դե Ադրբեջանը բացահայտ է ասում։ Բանախոսներից մեկը շատ ճիշտ բան նկատեց, Ադրբեջանի պետական կոնցեպտը դա հայկական գործոնի դուրս հանումն է, եւ եթե ինչ որ մեկին թվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, որ հնարավոր է ասենք սխեմա լինի, հա, դե Ղարաբաղը կտանք կապրենք, շարաչար սխալվում է։ Եվ ասեմ առաջինը, Արցախը դա վերջը չի process-ի, Արցախը սկիզբն է process-ի։ Եվ այդ վերջը process-ի, ես թուրք-ադրբեջանական տեսլականի, դա Հայաստանի Հանրապետության փուլային մասնատումը եւ հայկական, ինչպես իրենք են կարծում, գործոնի դուրս մղումը, այլ կերպ չի ստացվի։ Ինչի համար իրենք շատ պրագմատիկ են, մենք պետք է դուրս գանք այն տեսլականից, վայ թուրքերը մեզ ատում են, չգիտեմ ինչ, մենք պետք է հասկանանք ինչով է պայմանավորված Թուրքիա եւ Ադրբեջանի գործողությունների տրամաբանությունը, միչեվ մենք մեզ մեջտեղից ասած պատրելով գորգրանք, որ վայ խաղություն, բան։ Ոչ, խաղության դարաշրջանը բերելու է պատերազմի, բերել է արդեն պատերազմի։ Եթե ինչ որ մեկը կրկին անգամ կարծում է, որ սա ուրճացրած որակավորում է, ապա որպես օրինակ 50 կիլոմետր Երևանից հեռու Երասխում զովում են մեր եղբայրները, զովում են, նույնը կարելի ասել յուրաքանչյուր սամանամերձ գոտուն, որը այսօր գտնվում է ուղակի հարվածի տակ, եւ բոլոր հույսերը առայն, որ մուրալով կամ խնդրելով կամ չգիտեմ գործողություններ կատարել, հա, ասել, դե մենք չենք ուզում պատերազմ, եկեք մի հատ նստենք իրար հետ, որոշենք խաղաղություն, բան, ինքը չի լինի, ինքը ընդհակառակ ինքը մոտեցնելու է նոր արհավիրքները, ինչի համար, որովհետև երկու հիմնական խաղացողները, ում հետ դու փորձում ես պայմանավորվես, իրենք նպատակ չունեն, իրենք նպատակ չունեն քո այդ խաղաղության գան, եւ այդ նպատակ չունենալը ինքը ստիպված են կրկնել, շատ ռացիոնալ է իրենց տեսանկյունից, որովհետեւ իրենք շատ լավ հասկանում են եւ իրենք դա հնչեցրել էին բազմաթիվ անգամ, նամանավանդ այս վերջին ելույթներից մեկը Մևլութ Չավուշօղլուն ասաց մի հետեւյալ մի բան, որ նոր աշխարհում կդիմանան եւ առաջ կգնան եւ առհասարակ ապրելու իրավունք կունենան այն ազգային մեծ կոնգլոմերացիաները, խոսքը միությունների մասին է, որոնք կձևավորվեն։ Եվ այո, Թուրքիան ձևավորում է մեծ ազգային կոնգլոմերացիա, որը ինքը ոմանք անվանում են պանթուրանական նախագիծ, ոմանք անվանում են թուրքական պետությունների միություն, հա, որը իմիջալոց իշխանական թևը համառորեն, ասենց, ես պարզապես ապշում եմ այդ համառությունից, հա, հերքում է
չգիտեմ, կարող է տեղյակ չեմ պարզապես, սա առանց ինչ-որ հեգնանքի եմ ասում, բայց արի ուտես, որ Թուրքիան այսօր այդ հիմնական երկու բազիսը, տնտեսական բազիսը և ռազմական բազիսը ինքը շատ ակտիվ իրագործում է, օրինակ Թուրանի բանակ, հա, ասկացողությունը, որ արդեն իսկ նվազագույնը թղթային համակարգով, խոսքը գնում է պայմանագրերի մասով, թուրքալեզու պետությունների միջև արդեն ինքը գոյություն ունի։ Ուկրաինական, Ուկրաինայում տեղի ունեցող գործընթացները, այլ ճիշտ աշխարհակահաղաղական գործընթացները, իհարկե հնարավոր են դառնալ այսպես կոչված տրիգեր, որ այստեղ իրավիճակը վատանա։ Ամեն ինչ կախված է, թե այս մեծ հակամարտության մեջ, որ կողմը ավելի շահեկան դրության մեջ կլինի, որովհետև ինչպես մենք տեսնում ենք, Թուրքիան համաձայն իրենց, հա, հմուտ դիվանագիտության, ասես մի արտահայտություն կա, ստիպված եմ օգտագործել ներողություն խնդրում, համ եղումա, համ դաղումա, հա, համ մի կողմից Ուկրաինային է սատարում, բայրակթարների սկսած հայտարություններով եւ այլն, մյուս կողմից էլ պատժամիջոցներ Ռուսաստանի հանդեպ չի մտցնում, պարբերաբար որոշակի խաղաղասիրական, իբր խաղաղասիրական արտահայտություններ անում, բայց դա բնավ ոչ մի բան չի նշանակում, քանզի թե Թուրքիան, թե Ադրբեջանը շատ ուրشادիր հետևում են եւ իհարկե հաշվի առնելով այն փաստը, որ Ռուսաստանը հանդիսանում է հիմնական տարածաշրջանային անվտանգային մոդերատոր, Ռուսաստանի թուլացման կամ որոշ դիրքերի հետ խաղացման, հա, ասենց ասենք պայմաններում, ես համոզված եմ, որ անմիջապես Թուրքիան եւ Ադրբեջանը, նամանավանդ Ադրբեջանը լինելով Թուրքիայի սատելիտ, իրենք իրենց նախագծերը ավելի արագ են իրականացնելու, սա շատ կարևոր է հասկանալ, իրենք հետ չեն կանգնելու իրենց վերջնական նպատակից, եթե ինչ-որ մեկին կրկին անգամ կրկնեմ, թվում է, որ Հայաստան աշխարհի դելավ, ասենց ասենք, մի մասնիկը հանձնելով անվտանգությունը ապահովում մնացածին, այդ մարդը կամ չի հասկանում ինչ է խոսում, կամ կոպիտ ասած ստեղծում է մի իրավիճակ, երբ որ վտանգվում է ընդհանուր հայկական community-ին։ Այսօր այո, այդ վտանգները առավել քան շոշափելի են եւ այն գործընթացները, որոնք մենք տեսնում ենք Արցախում, իրանք անխուսափելի, եթե չլինի համապատասխան արձագանքը, խոսքը չի գնում ռուսական կողմի մասին, որովհետեւ ինչպես դուք նկատել եք, հայկական կողմը շատ ցենց, հա, մի ցենց տարբերակ ավերցրած, մա դե ռուսներն են, դե անվտանգությունը ապահովում, իրանք թող, չգիտեմ ինչ, կցմեն իրանց վրա, բայց եթե Հայաստանը չարձագանքի, ապա հավատացնում եմ ձեզ, որ Հայաստանի Հանրապետության թե տարածքային ամբողջականության, թե քաղաքացիների ֆիզիկական անվտանգության մասով լինելու են խնդիրներ, շատ մեղմ են արտահայտվում, որոնք արդեն իսկ ծրագրավորված են թուրք-ադրբեջանական տանդեմի հերանկարային տեսլականի մեջ, եւ զավեշտը այստեղ նաեւ, որ թե թուրքերը, թե ադրբեջանցիները սա չեն թաքցնում, իրենք խոսում են դրա մասին, ես խոսքի սկզբում ասացի, էլ թուրքերը էլ ինչ պետք է անեն, որ ի վերջո մենք հասկանանք, որ խաղաղության դարաշրջանը բերելու է պատերազմի, որ Թուրքիայի հետ այսպես կոչված հարաբերությունների, հա, բարելավման, որովհետև հարաբերությունների բարելավում չի, դա թրքահաճո եւ թրքամետ համապատասխանող Թուրքիայի հետաքրքրություններին քայլեր են, եւ ի վերջո մենք այսօր բացի Ռուսաստանի Դաշնության հետ երկկողմանի, հա, անվտանգային փաստաթղթերի եւ անվտանգային համակարգի, մենք այսօր փաստացի դա եւ այո, պայմանական հապկը իհարկե, բայց մենք այսօր չունենք միջազգային ոչ մի, եւ դա մեզանից չի, սա մենք պետք է հասկանանք, երկրագունդը փոխվել է, երկրագունդը փոխվել է, դուք պատկերացրեք, մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, երբ որ լուրջ քննարկում է միջուկային զենքի կիրառումը։ Այո, ցավոք, ոչ ադեկվատ եւ ոչ համապատասխանող իրողությանը քաղաքականությունը այսօր վարվում Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից, եւ շատ կարեւոր է հասկանալ, եթե այս քաղաքականությունը չփոխվի, ապա դա կբերի լրջագույն արհավիրքների բոլորի համար, սա մենք չենք կարա տարանջատենք Արցախը Հայաստանից։
Շնորհակալություն, պարոն Աբովյան, ես իհարկե ուզում էի հարցնել Թուրքիան եւ Ադրբեջանը ստեղության չեն ուզում խաղաղություն, բայց մենք ինչ ենք ուզում, բայց ձեր վերջին ուրեմն դիտարկումը ըստեղության բացահայտում է, թե ինչ է ուզում, ինչ են ուզում այսօրվա իշխանությունները, բայց քանի որ դուք խոսեցիք Թուրքիայի մասին, ես կուզենամ այստեղից սահուն անցում կատարենք Թուրքիային, եւ քանի որ պարոն Մելքոնյան, դուք այն քիչ մարդկանցից եք, ովքեր շատ լավ հասկանում են թե Թուրքիայի պատմությունը, թե ժամանակակից Թուրքիան եւ թե Էրդողանի Թուրքիան, ու հետեւաբար կուզենամ անդրադառնանք մի կարեւոր հարցի. Թուրքիան պատրաստ է Հայաստանի հետ նորմալ հարաբերությունների։ Պարոն Աբովյանը նշեց, որ ըստ էության Թուրքիան խաղաղության Հայաստանի հետ, բայց գոնե նորմալ հարաբերությունների պատրաստ է, թե ոչ։ Կա տպավորություն եւ կամ որոշակի ինֆորմացիաներ ըստ էության, որ Հայաստանը ավելի ակտիվ է այսօր եւ Հայաստանն է գնում թուրքական ուղղության ակտիվացմանը։ Սա ձեր գնահատմամբ իսկապես այդպես է, թե ոչ, եւ ինչի կհանգեցնի։ Շնորհակալություն։ Ես մի քանի շերտերով հարցին անդրադառնամ։ Նախ այո, պետք է փաստենք, որ հիմա աշխարհում տեղի ունենում գրված ու չգրված օրենքների, բանաձևերի, անվտանգության երաշխիքների, խաղի կանոնների փլուզում, եւ դա չի կարող ազդել, դա չի կարող չազդել նաեւ մեր տարածաշրջանի վրա։ Երկրորդ, այնինչ անվանվում է խաղաղություն Թուրքիա եւ Ադրբեջանի հետ, դա եկեք առանց ավելորդության ուղղակի ասենք, որ կապիտուլյացիայի շարունակությունն է։ Մենք չէ, այս իշխանությունները դա անվանում են խաղաղություն, թուրքերն ու ադրբեջանցիները դա անվանում են կապիտուլյացիայի շարունակություն։ Այսինքն, կողմ է Թուրքիան և Ադրբեջանը խաղաղության, այնպիսի մի Հայաստանի հետ միայն, որը ըստ էության կունենա բուտաֆորիկ նշանակություն, այսինքն մի Հայաստանի հետ, որը կհրաժարվի կարևոր իր կարմիր գծերից, որ վերջին 30 տարվա ընթացքում չի հրաժարվել, կհրաժարվի իր ինքնությունը ձևավորող կոմպոնենտներից, իր պատմական հիշողությունից եւ այլն։ Այս պատգայում, այո, ուրեմն այսպես կոչված խաղաղություն միգուցե եւ նրանք փորձեն հաստատել։ Երկրորդ հանգամանքը, գիտեք, այսպես կարելի ասել աշխարհակաղակականից, եթե գանք տարածաշրջան, պետք է հասկանանք, թե ինչպիսին են այստեղ խաղի կանոնները, ինչպիսին է մերձավոր արևելքում խաղաղության կոնցեպտը, խաղաղության ընկալումը եւ խաղաղությունը կառուցելու, այսպես ասած, գործիքակազմ ու տարերը։ Խաղաղություն արևելքում պարտվացի ու հաղթացի միջև չի կարող լինել, մանավանդ որ այդ խաղաղության բանակցությունը շարունակում է վարել պարտվացը։ Թուրքական ու արևելյան կամ ադրբեջանական նաև ընկալմամբ, հոգեբանական, այսպես քաղաքականության հոգեբանությամբ արևելյան պարտվացի հետ բանակցում են կապիտուլյացիան ամրագրելու համար, ամրագրելու շուրջ պարտվացի հետ, այդ face-ի հետ պարտված չեն բանակցում խաղաղության շուրջ։ Սա արևելյան քաղաքականության եւ քաղաքական հոգեբանության թիվ 1 դրույթն է։ Հետևաբար, այնինչ հիմա տեղի է ունենում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցություն, Հայաստանի եւ Թուրքիայի միջև բանակցություն, պետք է մենք ի սկզբանե հասկանանք, որ սա բանակցություն է, ի սկզբանե պարտությունը ամրագրելու, կապիտուլյացիան ամրագրելու, սա բանակցություն է, որտեղ Հայաստանը չի կարող տեսականորեն, չի կարող շահել որևէ բան, որովհետև բանակցում են պարտվածները։ Եվ նույնիսկ, այսպես ասած, անթակույց եւ Ալիևը, եւ թուրքական ավելի հմուտ դիվանագետները ցույց տալիս են իրենց վերաբերմունքը համապատասխան հայ պաշտոնյաների։ Եթե այդ պաշտոնյաները այստեղ շատ ինքնավստահ, ազգային ժողովում շատ ինքնավստահ, ինչ որ խոսում են, հայտարարություններ են անում եւ այլն, նրանք թուրքական դիվանագիտության կողմից Անտալիայում ենթարկվել են ամենա
վերջին ստորացման արևելյան քաղաքականության, քաղաքակրթության նշանային համակարգով ցածր ընդունելությանը, ինչպես պարտվածին, ծեծվածին կարող է ընդունել ծեծողը։ Ժպիտը, չգիտեմ, ձևակերպումները, միգուցե կարող են մեջ բերել մենյուն, թե ինչպես են իրենց հյուրասիրել, ինչ է եղել ճաշացանկում, ոչինչ չի նշանակում։ Դու գնացել ես այնտեղ, ի սկզբանե հայտարարելով, որ հրաժարվում ես քո պետականության կարևոր կարմիր գծերից։ Եվ երեք դա, կարծեմ, Արադ Միրզան ամրագրեց նաև ազգային ժողովում, որ Ադրբեջանի այդ 5 առաջարկների մեջ ըստ էության անընդունելի ոչինչ չկա։ Իսկ այդ 5 առաջարկներից մեկը հստակ ասում է, որ Արցախը պետք է ճանաչեք Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս։ Եթե սա իրենց համար անընդունելի չէ, ընդունելի է, ապա այստեղ կարծում շատ ավելորդ են դառնում մեր քննարկումները, թե իշխանությունը այս պիտի անի, Սյունիքի անվտանգություն եւ այլն եւ այլն։ Մենք ինչի մասին ենք ընդհանրապես խոսում։ Այս իշխանությունը թիվ 1 վտանգն է այս պետության անվտանգության։ Ինչպես կարող են մտածել Սյունիքի անվտանգության մասին։ Այս երկրում մտածում են միայն 1 անձի անվտանգության մասին։ Սյունիքի եւ մնացածի անվտանգությունը ստորադասված է այդ 1 անձի անվտանգությանը։ Այսինքն մենք իրոք պետք է դադարեցնենք այս քննարկումները որպես զրուցակից ընդունելով իշխանության այս կամ այն ուղղակին։ Մաշվել են մեր բոլոր բարերը, անիմաստ են դարձել արտահայտությունները, այս որ գիտեք Գեղարքունիքը վտանգի տակ է, Սյունիքը վտանգի տակ է։ Եկեք հասկանանք, թե այս իշխանության բանաձևը որն է։ Նրանք բացայտ ասում են, ուրիշ ինչ լեզվով ասեն։ Ադրբեջանի պահանջները ընդունելի են, իրենց տարբեր ներկայացուցիչներ, պատգամավորներ ասում են, տաբուն հաղթահարող կարմիր գծերը անցնող արտահայտություններ են անում, որ այո, վաղուց ենք ճանաչել Արցախը տարածքային ամբողջականությունը որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականություն։ Հիմա էլ սկսել են ինչ-որ հետարքիր պատմական չելենջ։ Գնում են 100 տարի առաջ, թե ով է հողատու, չէ, Դաշնակցության կառավարությունը առաջին Հայաստանում հողեր է տվել։ Այդպես կարող են գնալ մինչև Տիգրան Մեծ, Տիգրան Մեծին էլ հայտարարեն հողատու, բայց դրանից ախր իրավիճակը եւ իրենց կարգավիճակը ախր չի փոխվում։ Իրենք դրանով չեն դադարում լինել այս պետության կործանողները։ Տիգրան Մեծին էլ կարող եք հայտարել հողատու, բայց միայն դուք այս պետության կործանողներն եք հիմա, այս ձեզ պահին։ Եվ միակ բանը, որ դուք կարող եք անել, այս պետությունը հնարավորություն տայիք մանևրելու։ Եվ քանի որ խոսում են այդքան պատմական զուգահեռներից, պարտված իշխանությունը հեռանում է, որպեսզի թույլ տա, որ պետությունը մանևրի։ Լավ, այդքան խոսում են առաջին հանրապետությունից, Ալեքսանդրոպոլի պայմանագրի ստորագրածները հետո մնացին, հեռացան, ձևավորվեց հետո սովետական, բոլշևիկյան եւ այլ Հայաստան։ Այնուհետև բանակցում էր ուրիշ մեկը, չէ՞, դաշնակցականները այլևս, որոնք պարտված էին, չէին բանակցում, չէ՞, հաջորդ փուլերում։ Բայց հիմա իրենք մնացել են ու բանակցում են հաջորդ փուլերում։ Այի կարևոր տարբերությունը հենց սա է, որ իրենք, եթե այդքան պատմականությունն է իրենց համար կարևոր, հա, այո, հողատ բոլորն էլ կարող են հող կորցնել, բայց հետո չեն մնում։ Սա է խնդիրը։ Եվ իշխանության բանաձևը սա է, իշխանության սատարողների բանաձևը որն է, որ պարոն Աբովյանն ասում է, ախր եթե չեն հասկանում, որ վաղը Երևանի խնդիրն է լինելու եւ այն։ Այս իշխանության սատարող զանգվածի բանաձևը բարձրաձայնել է նրանցից մեկը. թող Ալիևը գա թորներից կոտորի, թող գա Երևանը գրավի, բայց միայն թե իշխանության մնան այս մարդիկ։ Հիմա դուք ո՞ւմ եք ուզում ինչ բացատրել։ Նրանք չեն հասկանալ, նրանք որ վաղը գան այս Երևանն ու այս հյուրանոցն էլ գրավեն, իրենց ձեր խոսքերը հասու չեն, չեք կարողանալու բացատրել։ Եվ մենք ուղղակի այս թեման առանցքը քննարկելով, ես կարծում եմ ինքնախապեյության ինչ-որ մի ռեժիմի մեջ ենք մտել։ Եվ ամենավերջինն էլ
Ամեն դեպքում գիտակից հանրությանը չեմ կարող ես որպես մասնագետ չասեմ։ Սիրելի հանրություն, սիրելի գիտակից հանրություն, այն բանաձևները, որ այս իշխանությունը ձեզ ներկայացնում է, խաղաղություն Ադրբեջանի հետ, խաղաղություն Թուրքիայի հետ, դրանք սուտ են, դրանք կեղծիք են, դրանք մեր պարտության ամրագրումներն են, որովհետև Ադրբեջանը այսպես կոչված խաղաղություն ունենալու է Արցախից զրկված, Սյունիքի մի հատվածից զրկված, իր պետականությունը պահել չկարողացող, իր ճանապարհները միջանցքի տեսքով ուրիշին տվող, իր պետական ատրիբուտիկայից հրաժարվող, իր սահմանադրության մեջ որոշակի փոփոխություններ անող, իր պատմական հիշողությունը չպահպանող մի պետության հետ, որը այլևս պետություն կոչվել չի կարող, կարող է պայմանական ասեն Հայաստանի Հանրապետություն, բայց դա այլևս պետություն չէ, չի լինելու։ Հետևաբար, Թուրքիան, ձեզ միայն հարց տվեք, նախորդ 30 տարվա ընթացքում ինչու չէր գնում հարաբերությունների հաստատման, երբ շփվում էր փորձառու դիվանագետների հետ։ Որևէ հայ արտգործ նախարար, սկսած Ռաֆի Հովանիսյան, Վահան Փափազյան, Նալբանդյան, Օսկանյան, ուրեմն Արադ Միրզոյանի չափ հմտություն չունեին դիվանագիտական, որ կարողանային հայ-թուրքական հարաբերությունները տեղափոխել այլ հուն, թե կարմիր գծերը հատելու ունակ չէին, ինչպես հիմա է տեղի ունենում, կամ նախորդ 3 նախագահները չունեին խաղաղություն ձևավորելու կոնցեպտ կամ ցանկություն, և ահա եկավ այս ուժը իր ղեկավարով և փորձում է հաստատել խաղաղության դարաշրջան։ Այս ամենը կեղծիք է, իշխանությունները ինքնախաբերության մեջ են, շատ լավ, ինքնախաբերությունը ենթադրում է գործողումների շարունակում, պաշտոնավարման երկարաձգում և այլն, բայց ձեր հանդեպ, սիրելի հասարակություն, իրենք ազնիվ չեն, իրենք իրենց խաբում են, բայց ձեզ են ավելի շատ խաբում, ձեզ կեղծիք են ուղղակի ներկայացնում, որ Ադրբեջանը մեզ այսպես է վերաբերվում, սուտ է, այսքան։ Պարոն Մելքոնյան, դուք իհարկե խոսեցիք պարտվող իշխանության մասին, որ շարունակում է բանակցել և պարտվածի դեմքեր ըստ էության չեն բանակցում, ես կուզենամ շատ հակիրճ նաև անդրադառնալ հետևյալ հարցին. Եթե չլիներ այս իշխանությունը, ի՞նչ պետք է աներ այն իշխանությունը, որը չէր ներկայացնի սրանց, և ի՞նչ պետք է չաներ, 1-2 բառով, հա, ի՞նչ պետք է աներ այլ իշխանությունը, ոչ սրանք։ Տեսեք, քաղաքականության, քաղաքագիտության և պատմագիտության կարևոր, այսպես ասած, սկզբունքն է, և դրա հետ կապված հարյուրավոր, հազարավոր օրինակներ կան մարդկության պատմության մեջ, երբ փոխվում է իրավիճակը, երբ փոխվում է իշխանությունը, երբ անգամ միապետության մեջ փոխվում է միապետը, հաջորդին տրված է ստեղծված իրավիճակում մանևրելու, նախորդ պայմանավորվածությունները քննարկելու, մի մասը չընդունելու առնվազն տեսական հնարավորություն, որը կարող ենք ասել դիվանագիտություն, կարող ենք անվանել, չգիտեմ, դիվանագիտական հմտությունից բխող բանակցություն և այլն և այլն։ Այսինքն, ցանկացած այլ իշխանություն, պարտադիր չի, որ նշեմ ինչ-որ մի ուժ, եթե գար այս իշխանության փոխարեն, Հայաստան պետությունը հնարավորություն կստանար գոնե երազելու, մանևրելու մասին։ Եթե գար, այսինքն լիներ ոչ թե Արադ Միրզոյան կամ մեկ ուրիշը, բանագնացը, որը չունի փորձ, այլ լիներ դասական դիվանագետ, որը անցել է այդ դիվանագիտական բովով 30 տարվա, գիտի, այսպես ասած, հավասարակ շռության օրենքները, առնվազն մենք կարող էինք փորձել ինչ-որ մի բան փոխել։ Այդ ինչ-որ մի բանը մեզ համար հիմա գերկենսական խնդիր, այսինքն եթե մենք այդ պայմանագրում անգամ մի ստորակետ փոխենք, դա կարող է նշանակել, օրինակ, Գորիս Կապան ճանապարհ, մի ստորակետը կարող է Գորիսից Կապան գնացող մեր քաղաքացիների անվտանգությունը մեկ լևել բարձրացնի, օրինակ, առնվազն դա կարող են անել, իսկ ինչ պետք է չանեն իշխանությունը,
Ուրեմն ես չգիտեմ Հայաստանը որպես պետություն կմնա թե չէ, բայց այս տարիները, որ այս իշխանությունը գործել է եւ չգիտեմ ինչքան կգործի, պետք է դառնա դասագրքային օրինակ, թե ինչ պետք է չանել։ Ինչ պետք է չանի քաղաքական ուժը, պետական գործիչը, պետք է նայի 2018-ից սկսած այս պրոցեսը ու հերթով դասագրքային գնա այս քայլերի հետևից, որոնք արել են այս իշխանությունը, հասկանալով, որ դա ամենաանթույլատրելին է ցանկացած ուժի համար։ Շնորհակալություն, պարոն Մելիք Շահնազարյան, պարոն Մելքոնյանը 1-2 բառով անդրադարձավ նաև հասարակությանը, հանրային տրամադրություններին։ Ես գիտեմ, որ որպես վերլուծաբան դուք լավ տիրապետում եք եւ ընթացիկ զարգացումների նրբություններին եւ բանակցային նրբություններին, բայց կուզեի մի փոքր խոսեինք հանրային տրամադրությունների մասին, անտարբեր է արդյոք այս ժողովուրդը իր ճակատագրին եւ անտարբեր է արդյոք իր պետության հանդեպ, թե դա սխալ տպավորություն է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ նաև նախորդ բանախոսներին, իսկապես բովանդակալից ելույթների համար։ Գիտեք, ես ավելի քան համոզված եմ, որ մեր ժողովուրդը անտարբեր չէ ոչ Հայաստանի ճակատագրին, ոչ Արցախի ճակատագրին, ոչ այն իրողություններին, որոնք ձևավորվել են մեր տարածաշրջանում, բայց հայ համրությունը ունի շատ լուրջ կարևոր մի խնդիր, այն է, որ մենք ապակողնորոշված ենք։ Չկան ուժեր, չկան առաջնորդներ, չկան գործիչներ, ում մարդիկ կարող են վստահել իրենց ճակատագիրը եւ փորձել գնալ այդ մարդկանց ետևից եւ լուծել իրենց համար կարևոր խնդիրներ։ Ապակողնորոշված լինելուց բացի հիասթափված է մեր հասարակությունը, հիասթափված է իր էլիտաներից, հիասթափված է իր էլիտաներից, հիասթափված է այն միջավայրից, որտեղ հայտնվել ենք, հիասթափված է մեր դաշնակիցներից, մեր դաշնամիներից, բոլորից։ Եվ սա նույնպես կարևոր մի խնդիր է, որը այսօր գոյություն ունի մեր հասարակության մեջ։ Եվ որպես սրա հետևանք, այս ամենի հետևանք, այն է, որ հասարակությունը սկսում է խնդիրներ չձևակերպել, չդնել պահանջներ իր առաջնորդներին, իր մտավորականների առջև, լուծելու այս կամ այն հարցը։ Այսինքն այդ սոցիալական պատվերը, որպես այդպիսին, սկսում է բացակայել, ինչը թույլ է տալիս մեզ, օրինակ, ամբողջ օրը զբաղվել Նիկոլ Փաշինյանին հայհոյելով, իրենց պատասխաններ ստանալով եւ այլն։ Իսկ էլիտաները սկսում են զբաղվել իրենց օրակարգով եւ կտրվում է այդ կապը հասարակության հետ։ Մինչդեռ կարևոր ուղերձս, որի մասին պատրաստվում էի խոսել եւ լավ է, որ դրամաբանական այստեղ եկան հասան, դա այն է, որ Հայաստանը միայն Նիկոլ Փաշինյանը չէ, Հայաստանը միայն Արադ Միրզոյանը չէ, եւ Հայաստանը ընդդիմադիր գործիչները չեն, Հայաստանը նախ եւ առաջ մեր ժողովուրդն է, որի համար մենք պարտավոր ենք, այսպես ասած, ձևավորել այն ուղենիշները, որի համար ժողովուրդը պատրաստ կլինի պայքարել, պատրաստ կլինի ինչ-որ խնդիրներ դնել եւ պատրաստ կլինի պահանջել։ Հիմա տեսեք, մենք խոսում ենք Արցախում գազի մատակարարման խնդրի մասին, ադրբեջանցիները փական են դրել, ազդեցության նոր լծակներ են ձևավորում Արցախահայության եւ Հայաստանի Հանրապետության դեմ եւ հայկական երկու պետությունների դեմ, եւ որն է մեր հանրության արձագանքը։ Կասում ենք, ինչ արեց Նիկոլ Փաշինյանը, ինչ պետք է անի, դա տրամաբանական է, իշխանությունը պատասխանատվությունը նրանց վրա, նրանք պետք է լուծեն, բայց բավարարվել նրանով, որ դե Փաշինյանը դավաճան է, ստոր է տականք եւ ոչինչ չի անում, ուրեմն այդ խնդիրը չի լուծվելու, ցավոք սրտի չի ստացվում, որովհետև այ երկրորդ մակարդակում դա արդեն դառնում է ոչ միայն իշխանությունների պարտությունը, այլ դառնում է ժողովրդի պարտությունը եւ դառնում է հանրային կարծիքի եւ էլիտաների մեր մտավորականության պարտությունը։ Թերևս իմաստուն այս լույսի ներքո մտածելու ինչ որ օրակարգեր վերափոխելու կամ վերանայելու մասին։ Օրինակ, չասենք, որ այս դիվանագետը վատն է, պետք է այսպիսի քայլ անի, որը չի արա, այդ գնալ եւ այդ քայլը անել որպես հանրություն, որպես ժողովուրդ։ Օրինակ, պահանջել նոր Ռուսաստանից ապահովել Արցախի անվտանգությունը։ Չէ՞ որ գազատարը փակելով Ադրբեջանը թքում է այն փաստաթղթի վրա, որտեղ որի տակ դրված է նաեւ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի ստորագրությունը։ Գրված է, չէ՞ որ Լաչինի միջանցքը, այսպես կոչված Լաչինի միջանցքով Ադրբեջանը պարտավոր է
ապահովել մարդկանց, բեռների եւ այլնի ազատ տեղաշարժը։ Հիմա գազի ազատ տեղաշարժը չի ապահովում։ Թքում է այն փաստաթղթի տակ, որտեղ ստորագրել է Ռուսաստանը։ Ընդ որում այն Ռուսաստանը, որը հիմա ամբողջ աշխարհին փորձում է ապահովել, որ իր պոտենցիալը բավականացնում է աշխարհակարգ փոխելու, իր դիրքերը վերականգնելու հետ խորհրդային տարածաշրջանում։ Դե հիմա թող այստեղ էլ փորձեն ապացուցել։ Ռուսաստանը ունի այդ պոտենցիալը իր պահանջների տեր կանգնելու Արցախում, Հայաստանում եւ Հարավային Կովկասում, թե չունի այդ պոտենցիալը։ Եվ այս հարցը պետք է հանրությունը իսկապես դնի։ Ես առանց վատ ենթատեքստերի, առանց մեղադրանքներ առաջադրելու, պարզապես հաստում եմ այն հանգամանքը, որ եթե չկա հանրային պահանջ, չկա նաեւ գործողություն։ Եթե գազի խնդիրը պրոբլեմ չէ Նիկոլ Փաշինյանի համար, պրոբլեմ չի Ռուսաստանի համար, պրոբլեմ չի Արայիկ Հարությունյանի համար, ուրեմն դրանք իրենք չեն զբաղվելու այդ խնդրով։ Փորձելու են փոխարենը մեզ էմոցիոնալ այլ բաներ վաճառել, ասել, բայց մենք հպարտենք, այն մեր գազը փակեցի, բայց մենք միևնույն է մնալու ենք այստեղ, ապրելու ենք եւ այլն։ Ժողովրդավար ենք, լավ հիշեցրեցի։ Ուրեմն, կարևոր մի բան, եթե մենք խոսում ենք հայկական օրակարգերի ձևավորման մասին եւ նաեւ եթե ուզում ենք խաղաղություն, այն պետք է իսկապես հասնել նրան, որ մեր հանրությունը նորից դառնա քաղաքական հանրություն։ Չլինի հիասթափված, չլինի ամեն ինչից զզված եւ պատրաստ ցանկացած տիպի զարգացումների, այլ ձևավորի քաղաքական խնդիրները, իր առաջնահերթությունները եւ փնտրի դաշտում, թե ովքեր են այն ուժերը, ովքեր կարող են իր պատվերը կատարել։ Ոչ թե ովքեր են ում պետք է մերժել, ովքեր են ով նախկին է կամ ներկա եւ այլն, այսինքն էս օրակարգից դուրս բերել հանրությանը եւ ձևավորել քաղաքական լուրջ խնդիրներ։ Այն ժամանակ մենք կունենանք քաղաքական մեր պատկերացումը, ազգային պատկերացում, թե ինչ ենք ասում եւ ինչ ենք հասկանում մենք քաղաքություն ասելով։ Այն ժամանակ մենք կունենանք քաղաքական առաջնորդության մեր պատկերացումները։ Դա իսկապես ցավալի է տեսնել, թե ինչպես են մեզ բոլորիս որպես ժողովուրդ, որպես հանրություն, ինչ որ մի այդ այսպես ցեխակռվի մեջ դրել եւ ստիպում է որպեսի մարդիկ ծապտան իր վրա ցեղ շփրտողները, որի ընթացքում ոչնչացվում է ամեն բան։ Դե մինչ Արցախի տարածքներ կորցնելը, մինչ սահմանում խնդիրներ կորցնեն, մենք կորցել ենք դա, մենք կորցել ենք մեր առաջնորդներին, մենք կորցել ենք վստահությունը մեր առաջնորդների նկատմամբ, մեր ինքներս մեր ուժերի նկատմամբ, եւ դա տարիներ շարունակ մեզ, այսպես ասած, մատուցվել է, տարել են մեզ այդ ուղությամբ, մեզ որպես ժողովուրդ։ Վերականգնելու ճանապարհն է նույնը պետք է լինի։ Հավատացեք, Նիկոլ Փաշինյանը այդ նիկոլիզմի մարմնավորումն է ընդամենը։ Չկա, ես վստահեցնում եմ, որ փոքր մարդ է, փոքր մարդ ինչ որ բաներ լուծելու համար, մեր ժողովրդի համար, մեր պետության համար, բայց այնքան ժամանակ կենք կարողանալու դա անել, քանի դեռ չկա այլ պահանջ, քանի դեռ չկա այլ հստակ ձևակերպված խնդիրներ։ Այսպես ասած, քաղաքական ուժերի մեջ է իսկապես շատ խնդիրներ կան։ Ընդդիմությունը միմյանց չի քննադատում, ասում է, դե մենք բոլորս մի դաշտում ենք գործում, դե ոչինչ որ նա էստեղ բաց թողեց, դե ոչինչ որ էստեղ էս արեց, այն արեց, ներելով իրար, ինքներս մեզ լավագույնը համարելով առաջ են գնում։ Դե Թևանի Մկենը ուրիշ մի ամենալավ Արցախի մասնագետն է։ Եթե Ռուբենի Մկենը, ուրեմն, չէ Ժորժ ջան, մենք ունենք խնդիրներ, ճիշտ գնահատական տալու է զարգացումներին եւ նորից եմ կրկնում, առաջերտի պահանջ ձևավորելու, հասարակական պահանջ։ Դրանից հետո Նիկոլ կլինի, Նիկոլի նման 100-ը կլինեն, վստահեցնում եմ 2 րոպեի գործը լինելու։ Նման դավաճաններից, նման ստոր մեր ամեն ինչը վաճառած եւ արժեքները ոտնակող խարած ցանկացած երևույթների ձերբազատվելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մարիկ Շահնազարյան, շատ կարևոր շեշտադրումներ արեցիք, բայց ըստ էության մենք հասկանալի է, որ որպեսի հանրությունը արթնանա, որպեսի հանրությունը ի վերջո շարունակի գործել, անհրաժեշտ են դրա համար առաջնորդներ։ Դրանք կլինեն քաղաքական էլիտաները, դրանք կլինեն մտավորականները եւ այլն։ Բայց կա նաեւ ընդդիմություն, չէ՞, որովհետեւ վերջին հաշվով քաղաքական դաշտը բաժանվում է իշխանության եւ ընդդիմության։ Այ հիմա ըստ ձեզ, ինչ պետք է անի քաղաքական ընդդիմությունը։ Ինչ պետք է անի, որ չի անում, կամ ինչա այնպես չի անում, որովհետեւ այո, մենք հանրությանը արտնացնելու եւ հանրությունը գեներացնելու խնդիր ունենք։ Այ ընդդիմությունը որպես այդ էլիտայի մի մասնիկ, ինչ պետք է անի։ Նախ ամենակարևոր խնդիրը, որ դրված է ցանկացած գործի առջև, դա, ասես ասած, բարձր ամբիոններից իջնելն է։
Հիմա գործելու ժամանակն է, բարձ բունի մաստով գործելու ժամանակն է, շատ բարձ օրինակ եմ ասում, մենք ունենք Արցախում գազատարի խնդիր, ինչ կլինի, օրինակ, եթե ինչ-որ մի ուժ կազմակերպի 500 հոգի քաղաքացիական անձ գնան փականը բացելու, սովորական ժողովուրդ, գնան ասեն եկել ենք մենք մեր գազի այդ փականը բացելու, ես հասկանում եմ, որ ռիսկեր կան, վտանգներ կան եւ այլն, բայց գիտեք, պայքարել առանց ռիսկի գնալու հնարավոր չէ. Վերընդդիմությունը պետք է առաջերտին դա սովորի, որ պայքարը այս իրավիճակում, դա պայքար չէ իշխանության համար, դա պայքար է երկիրը փրկելու համար, իսկ այստեղ պետք է գնալ ռիսկային քայլերի, պատրաստ լինել ինչ-որ բաներ զոհելու, զոհողություններ է պետք։ Ցավոք սրտի, մենք իմ խորին համոզմամբ հետ պատերազմյան առաջի շրջանում իշխանապողության պրոցեսը տապալեցինք հենց այն պատճառով, շատ շատերը վախեցան գնալ զոհողությունների, ասենք կձերբակալեն, 5 տարի կնստեցնեն, ես կանենք անեն, չեղավ այդ պայքարը, իսկ եթե քաղաքական գործիչ չպատրաստ չէ իր գաղափարի համար անգամ զոհվելու, ներերություն, դա արդեն քաղաքական գործիչ չէ, դա արդեն ֆունկցիոներա, որը այդ պահին օգտվում է այդ պահի ընձեռած հնարավորություններից, եւ թքած, եթե վաղը ավելի վատ պայմանում կհայտնվի եւ պետությունը եւ ինքն էլ այդ հնարավորությունները չի ունենա։ Եվ ուրեմն առաջի պատասխանս դա է, զոհողությունների պատրաստ պետք է լինեն մարդիկ, իրական զոհողությունների, ամբիոնից Փաշինյանին հայհոյելը դա դեռ զոհողություն չէ, քայլեր են պետք եւ պետք է համրության հետ աշխատել։ Շնորհակալություն Հալգերի բանախոսներ, շնորհակալություն այսօր մեր հրավերը ընդունելու համար, եւ որպես ամփոփում, հա, ես կցանկանամ, որպեսզի ձեզանից յուրաքանչյուրը 1-2 նախադասությամբ ուրեմն փորձի ձևակերպել մեր անելիքները կախված այսօրվա ճգնաժամի հետ կապված, ինչ պետք է մենք անենք հանրապետությունը, որովհետեւ ըստ էության մենք ուկրաինական ճգնաժամի հետ կապված, եւ դուք էլ ձեր խոսքերում նշեցիք, լուրջ խնդրի առջև ենք կանգնած լինելու, մենք անվտանգային խնդրի առջև ենք կանգնելու, մենք պարենային անվտանգության խնդրի առջև ենք կանգնելու, հասկանալի է, մի կողմից անհրաժեշտ է, որպեսի հանրությունը լինի պահանջատերը, մյուս կողմից իշխանությունը, որ այսպես բավականին ապիկար է եւ չի կարողանում հասկանալ, թե ինչ պետք է անի կամ չի ուզում անել հասկանալ, ինչ պետք է անի, բերելու է Հայաստանը կանգնեցնելու է լուրջ ռիսկերի առջև։ Հիմա որպես ամփոփում, հա, այսպես ձեր կոչը, ձեր ուղորձը մեր հանրությանը, մեր հասարակությանը, ինչպես ստիպենք հանրությանը եւ հասարակությանը, ինչպես ստիպենք իշխանությանը ի վերջո տեր կանգնել Հայաստանին եւ տեր կանգնել Արցախին։ Այննա, եթե դիտարկել ես, երևի բոլորիս ներկայացված խոսքերի մեջ դրան անդրադարձ եղել է, կարմիր սելով երևի ավելի շատ նաև դա է գնացել, որ իմ համար պատմական տեսակետից հիշեցնում է 88 թվականի մեր ազգային շարժումը, սովետական միությունն է եղել, Մոսկվայի իշխանությունները եղել, բայց շարժում է սկսել, որը բերել է արդյունքի։ Հայաստանում սոցիալիստական իշխանություններն են եղել, որոնք չեն եղել դրա կողմնակիցը, բայց այդ շարժումը գնացել է ու արել է։ Ադրբեջանի իշխանություններն էլ չեն համաձայն եղել 88 թվականի ցույցերի, այդպես շորթը դուրս են եկել, շարժումը սկսել են, ամեն ինչ արել են, մի 3 տարի հետո ունեցել են 2 անկախ պետություն, հետո 94-ին մեր հայրենիքը մեծացրել ենք։ Այդուհետև այդ իմաստով մենք պետք է մի բան դիտարկենք, ոնց աշխատանք անենք, ինչ ծրագրեր անենք, ոնց նախաձեռնենք, որը կապ չունեն իշխանության հետ, որը դրա դեմ է, այդ իշխանական բաներին, հա, որովհետև մի տեսակետից նայեք, Տիգրան Մեծի լավ հիշեց Հունյանը, նա շատ ժանը որ չեն կանում ասում 670,000, շատ ժան, ես չգիտեմ իրականում 670,000-ի վրա նեղանամ, թե 890-ի, որտեղ 890-ը որ գնար, 670-ը փոքրամասնություն էր ելնելու, մեր այս նույն ժողովրդավարության օրենքներով իրանք փոքրամասնություն էին ելնելու, խնդիրը որտեղ է եղել, այմա ընդենի ասացի, այդ 890-ը անտարբերությունից էին գնացել, թե ներքին այլ շուստրի հաշվարկներից չգնամ, կդառնամ Նիկոլին կողմնակից, բայց սրանք էլ չեն նեղանա ինձանից, չերևամ, այս ամեն ինչը իմ մոտ գալիս է, մի խնդրին, մենք մի հատ մեծ ուսումնասիրություն պետք է անենք, ի վերջո մեր արժեքային համակարգը,
Չոչն ով ենք մենք։ Մենք քաղաքական ազնիվ թե էթնոս ենք։ Ապրում ենք իշխոր մի տարածքում, արտանանում ենք իշխոր, այդ օրը ստամոքսները զգուշ տեղավ, դա ճանամ, որ տեղը չհասնենք մի տեսք այդ ավելա վերը։ Հիմա այս խնդիրը միջով մենք արժեքային ձևով չհասկանանք։ Այդ երազանքը ազգային երազանքը չձևավորենք, որ լավ Հայաստանի Հանրապետությունը ասելով, որ դուք կարծեք, ինչ պետք է անի Հայաստանի Հանրապետությունը։ Ինչի համար է Հայաստանի Հանրապետությունը։ Ինչ արժեքային խնդիր ունեմ։ Քաղաքական գործիչները գալիս են ընտրությունների առջև կանգնում են, ասում են, «Ժորժ ջան, ձեզ ինչա պետք, ասում եմ, բարեկեցություն»։ Всё, գնացինք, բարեկեցություն եմ ապավելու։ Ժորժ ջան, բարեկեցության ձևակերպումը նույն ձևի ոնց այդ խաղաղության ձևակերպումը հետ կտակ։ Աշխատավարձն է, թե իմ գեղեցիկ մարդկային հարաբերությունը, որ իմ շրջապատս, իմ բնությունս, իմ սարս լինելու է, իմ կյանքիս արժեքը որն է։ Մենք ցույց ենք կրթական համակարգի դաստիարակության պետքա տանենք, որ գանք այդ ամեն ինչին։ Եթե գալիս է մի մեծագույն խնդիր, չէ՞ որ արդյոք ունենք առնվազն մեր կրթական համակարգի մեջ 1000 արևելագետներ անցել են նույն կետով։ Հիմա կա արևելագետ, որը գնում է ինչ-որ բանակցություններին խորհուրդներ է տալիս, թե բոլորը պարոն Ռոփանյանի նման են։ Մեր կրթական համակարգում կան մարդիկ, որոնք առանց գիտության իմանալու պատրաստում են գնում են ինչ-որ միջոցառումների այն մասնակցում։ Մենք ընկալում ենք, թե ինչ պետք է անենք, որ այս երկիրը դառնա իսկապես հայի երկիր։ Թե մեզ դա չէր հետաքրում։ 91-ից ասին բարեկեցությունն է վերջին ինչ բան քաղաքացի պետք է դառնանք աշխարհին, այլ չգիտեմ, այդ դիտիվով մեկ նայ ձևակերպում ամեջ, հա, բան անելով։ Էլ անունը խենք Հայաստան դրե։ Այն միջև այս հարցերի մեջ մենք ինքներս չհասկանանք, որ ես իմ անելիքս չեմ կապելու նրա հետ, թե ով է այն նախարարությունում կամ բանում նստած։ Բարեկամս եղել է, անգազ նստած։ Գազի բալոնը վերցրել եմ, գնացել եմ Իրան եմ տեսը։ Երեխուս էլ տանում եմ հետս միասին, որ նա տենա, որ այսենց են մարդիկ դիմակայել, սենց են հայրենիքը սիրում։ Այս պայքարը սովորի, ինչ էլ դժվարություններում ունի։ Ամեն մեկս մեր տեղը, մեր բաժինը, որ սկսենք փոխելը։ Լրագրողը, երբ որ հարցազրույց է վերցնում, պետք է մտածի ոչ թե քլիքերը լինի, այլ օրինակ ասենք հաղորդում եմ նկարանում մեկի մասին, բայց վերնագիրը նայում ես ուրիշի մասին է։ Ոչ են, եթե ձեր ոճը հաղորդման այդ մարդու մասին է, վերնագրում ինչի եմ ես ուրիշ անուն կարդում։ Ասենք դրանով դուք նպաստեցիք իմ ավելի լավ քաղաքացի դառնալու։ Ահա բոլորս իրար հետ կապված ենք։ Լրատվական դաշտ, քաղաքական դաշտ, մեր ասած խոսքը, մեր ասած խոսքը պուպուշի կլինի, թե չգիտեմ, հրանտի ասած սուր լեզուներով ավելի ասենք, ամբողջը մեր մեջ գալիս է մի խնդիր, ազգային երազանք ունենք, որի մեջ ես պատկերացնում եմ թորանս եւ կորանս։ Որովհետեւ եթե ես իմ թորանս ու կորանս չեմ պատկերացնում այս տարածաշրջանում, իր հայրենիքում, իր իմ արժեքային դաշտի ընկալման բարեկեցության, իմ հարած գործողություններն էլ սահմանավորվում են ինչ-որ կյանքի մի ժամանակահատվածով, հետո վերելու են հասարակ մանելի, միջև մարմինս կա լավ, ասում ենք երեխա ենք սիրում, երեխա մեր ամեն ինչն է, ընտանիքը մեր ամեն ինչն է, լուրջ եք ասում, հետ նայել եք ժողովրդագրության իրավիճակները։ Երեխեք ինձ տեղից ամենի առաջին ենք ասում, ստի մենում ես ինչ անես, ինչ կրթական համակարգ, գնա Գերմանիա, հեք որ Գերմանիա գնաց, հետո գալու աստե։ Այդ ինչ սեր է, որ ես Իրան բանում եմ ինձանից։ Այ ինձ ես է բանանում, եթե ասես ինչ եմ ես պետք, սիրո, արժեքային և ազգային միասնության հանդեպ։ Համարը ինչից խոսում եմ, ինչ ասել եմ, երկարատև եկեք այդ ազգային ծրագիրը մեր առջև դնել, համազգային ծրագիրը, ու ինձ չի հետաքրում, դա պետական ինստիտուտը նախաձեռնության խնդիրը։ Ունենք հավատքի ինստիտուտ եկեղեցին, եկեք իր կողքը միգուցե ձևավորենք, ունենք քաղաքական նախաձեռնություն Երևան, եկեք մի բանը անենք, որը մեզ բոլորիս միասնավորելու է, գտնենք այդ թել, այդ միասնության վրա կառուցենք, այ դա պետք է անենք, որ չվանենք, չկորցնենք որևէ հայ, թեկուզ միգուցե մոլորված, բայց որ ինքը դաստիարակենք, նորից հետ կբերենք։ Կարություն համեցեքվա։ Պարոն Պողոսյանի ասացի իրականում ամենակարևորն է, մնացած ամեն ինչ երկրորդական է, բայց որպես երկրորդական եւս մեկ գործոն ավելացնեմ այն, որ ամենակարևոր պետք է գիտակցենք, որ մենք դատապարտված չենք
դատապարտված չենք, մենք ունենք շատ հնարավորություններ մանավանդ հիմա, երբ աշխարհը վերափոխվում է։ Եվ վերափոխման ցանկացած ժամանակաշրջան, ինչքան ռիսկեր է պարունակում, վստահեցնում կրկնակի ավելի հնարավորություններ է պարունակում։ Մենք պետք է կենտրոնանանք այդ հնարավորությունների վրա և փորձենք իրացնել դրանք մինչև վերջի կաթիլ, այսպես ասած։ Շնորհակալություն։ Եվ հնարավորությունները իրագործելու համար, և ազգային տեսլական ունենալու համար, և Արմեն Պողոսյանը նշած այդ կարևոր թեզերը ավելի լավ մշակված առաջ տանելու համար, կա միայն ու միայն մի պայման, մի արգելք, մի խոչընդոտ, դա այսօրվա իշխանությունն է։ Մեր բոլոր քննարկումները, մեր բոլոր տեսությունները եւ այլն բախվում են պատին, որովհետեւ եթե մենք ունենք արտաքին ճշնամի, որը գիտենք, թե ինչ է ուզում անել Հայաստանի հետ, ապա մենք ունենք մի իշխանություն, որը չի թողնում այդ ազգային երազանքը վերածվի երազանքի։ Ունենք մի իշխանություն, որը պետությունը կործանելուց հետո պետականությունը, որ մենք մեր երկիրը հիմա վերածվել է այն հայտնի քաղաքագետի ասացի պես «նիաբիզացելն է ստրանը», ոչ պարտադիր պետություն։ Նախագահ կա, չկա, չգիտեմ ով է անունը, ինչ է, քաղաքացիները չգիտեն նախագահի անունը, շատ օրինաչափ է, պետք է չիմանա։ Նիաբիզացելն է ստրանայում, նախագահի անունը պետք է չիմանա, շատ նորմալ է։ Այս ամեն ինչը ուրեմն անելու համար միայն ու միայն պետք է այս խոչընդոտ իշխանության հերացում, միայն ու միայն, որովհետև հա, շարունակելով միտքը, պետությունը կործանելուց հետո պետականությունը, հիմա հետևողականորեն կործանում են հասարակությունը։ Այս կարմիր գծերը, որ նրանք անցնում են, այս տաբուները, որ կոտրում են ու գցում են հասարակության մեջ, պատգամավորների հայտարարությունները, ազգային ժողովի ամբիոնից հորդող այդ ելույթները, նախարարների, վարչապետի, այդ բոլոր ելույթները հասարակության մեջ կոտրում են այդ կարմիր գծերը, որ սա այդքան էլ սրբազան բան չէր, փաստորեն, սա այդքան էլ սակրալ միտք չէր։ Տեսեք, մի շարքային պատգամավոր դուրս եկավ եւ այդ միտքը վիրավորեց ու որևէ հակազդեցություն չկա։ Եվ ձևավորվում է գաղափարազերծ հասարակություն։ Հիմա այս իշխանությունը գաղափարազերծ է անում այս հասարակությանը, որ այն արժեքները, որ կային, կարող են չունենալ։ Հիմա տեսեք, երեք արտգործնախարար արել է սկանդալային բնութագրմամբ հայտարարություններ, որ Ադրբեջանի պահանջները ընդունելի է, քմծիծաղով, ինչ-որ հումորներով իրեն ուղեկցող տարբեր մարդիկ, իրենց պատգամավորները եւ այլն, ինչ-որ ծաղրելով եւ այլն, եւ այլն, եւ այսօր սովորական ամեն ինչ շարունակվում է, որևիցե բան այս հասարակության մեջ չի փոխվում, այս հասարակությունը չի տեսնում, նույնիսկ հասարակության մեր գիտակից հատվածը չի տեսնում, որ մենք անցել ենք անդառնալիության սահմանն արդեն։ Եվ այն պատկերավոր ասած, դուք նշեցիք ինչ անենք, որ ստիպենք իշխանությունները աշխատեն, ես համաձայն չեմ, մենք միայն մի բան ենք ստիպելու իշխանություններին՝ հեռանալ, աշխատել, հեռանալ։ Իրենց միակ աշխատանքը հեռանալն է, ուրիշ ոչ մի աշխատանք իրենց պետք չի, ինչքան աշխատեցին հերիք է, տեսանք ինչ աշխատանքի պտուղները տեսնում ենք, աշխատեցին Արցախի մի հատվածի կորուստ, աշխատեցին հանրային բարոյականության անկում, աշխատեցին սուբյեկտայնության զրոյացում, աշխատեցին դաշնակիցների հետ հարաբերությունների տապադում եւ այլն, աշխատեցին եկեղեցու թիրախավորում, հոգեվորի հանդեպ ատելություն եւ այլն։ Պայմանական, այսպես ասած, պատկերավոր ասած, Հայաստանը հիմա նմանվել է մի իրավիճակի, երբ դևը փակել է աղբյուրը եւ չի թողնում, որ այդ ջուրը հասնի։ Եվ քանի այդ դևը կա, այդ աղբյուրի վրա ծանրացած, այդ ջուրը չի գնալու, այդ հասարակությանը չի գնալու պետությանը, բայց այստեղի դևը ոչ միայն աղբյուրն է փակել, այլև այդ հասարակությանը տրամադրում է պարտության, տրամադրում է ուրեմն արժանապատվության կորստի այդ համակերպման,
տրամադրում է թուլամորթության, տրամադրում է իր ազգային արժեքներից հեռացման, տրամադրում է ինքը իր դեմ, ինքը իր ինքնության դեմ, ինքը իր ծնողի դեմ։ Տեսեք, ընտրությունների ժամանակ մենք գիտենք ինչքան ընտանիքներում բախումներ են եղել։ Հոր ասածը քաղաքացու համար ավելի քիչ նշանակություն է ունեցել, քան պոպուլիստական ելույթը իշխող քաղաքական ուժի։ Թուրքիայի հետ, ես օրինակներ գիտեմ, Թուրքիայի հետ խաղաղության կոնցեպտը, որը քարոզվել է այդ նախընտրական շրջանում, առաջ է բերել տարաձայնություն ընտանիքում։ Հայրը ասել է, ես այսպես եմ Թուրքիայի հետ, Թուրքի հետ շփվելու բանաձևը, այսպես եմ ժառանգել իմ մշեցի պապից։ Քվեարկողը ասել է, ես դեմ եմ քեզ էլ, իմ մշեցի պապին էլ, ես ընտրում եմ ապականը։ Հասկանում եք, մարդը գնում է մեր ազգային, պետական, այսպես ասած, ձևավորված համակեցության օրենքի դեմ, բանաձևի դեմ, այն ինչ որ կոչվում է շփվել, ապրել Թուրքի հետ, ադրբեջանցու հետ, պահպանելով քո ինքնությունը, քո արժանապատվությունը։ Հիմա դրա կորուստել է գնում, ուստի ինչ պետք է անել, ամեն ինչ կարելի է անել, բայց հետո։ Ինչից հետո, միայն ու միայն այս իշխանության հեռացումից հետո։ Հիմա իրանք էլ ասում են, ժողովուրդը մեզ քվե է տվել, ձեր գործընկերները ազգային ժողովում իշխանության, ասում են, ժողովուրդը, այո, մենք ասել ենք գնում ենք հաշտության, ժողովուրդը մեզ տվել է։ Այո, մենք ասել ենք գնում ենք պարտության, ժողովուրդը մեզ քվե տվել է։ Հիմա այդ ժողովրդի հանդեպել, այդ 680 հազարի հանդեպել արդեն արդար չեն։ Այդ 680 հազարի լավ մի հատվածին, որը կողմ է, որ Իլհամ Ալիևը գա Երևանի կենտրոն մի թորներին մորթի, դնենք մի կում։ 680 հազարի մեջ այն մյուս հատվածին, ասել է գնալու եմ թուրքերի հետ անարժանապատիվ հաշտության, ու դու իրեն ձայն ես տվել, այդ 680 հազարի ներկայացիչ, դու ձայն ես տվել, որ Սյունիքում երթևեկող քո քաղաքացուն, ադրբեջանցի զինվորը երբ ուզենա կրակի, երբ ուզենա նվաստացնի, դու դրա համար ձայն ես տվել։ Եթե ձայն ես տվել, շատ լավ, եթե ձայն չես տվել, ուրեմն պիտի չլռես, որ չ այսպես ասած քո վրա հենվելով, քեզ հղում անելով, չասեն, որ դու ես իրենց լեգիտիմ իրավունք տվել այս պետությունը վերջնականապես կործանել։ Շնորհակալություն, համաձայն եմ գրեթե բոլոր մտքերի հետ, որոնք գործընկերներս հնչեցրեցին, և որպես վերջաբան ընդամենը երկու դրույթ։ Առաջինը, մենք պետք է դադարենք, մենք մեզ խաբենք, ստել։ Մեր տունը քանդեց սուտը, սուտը, որը հաճելի էր, սուտը, որը կարծես թե մեզ տալիս էր սին հույսեր, և ցավոք հենց այդ սուտն է, որը կարող է շատ հաճելի է հնչում, այդ սուտն է, որը բերեց և փաստացի պայթացրեց հայկական համազգային ինչու ոչ, հա, այդ համերաշխությունը։ Սուտը իր հետ բերում է ատելություն, այն պահից սկսած, երբ որ մենք սկսեցինք մեր բոլոր մեղավորությունները, խնդիրները գցել մեր հայրենակիցների վրա, միայն նրա համար, որ իրենք, օրինակ, Երևանում չեն ծնվել, հա, այդ թրքահաճո, անբարոյական դիսկուրսը հայաստանցի Ղարաբաղցի, կներեք, կոշտ որակավորումների համար, չնեցալը կոշտ չի, դա քանդեց մեր տունը։ Քանդեց մեր տունը նաև նա, որ հասարակությունը տարանջատեցին, և այո, միտումնավոր, և 2018-ից չէ, դա ավելի վաղ սկսած պրոցես էր, երբ որ արժանապատիվ հայ, հա, գաղափարախոսությունը, որը բոլորիս մեջ մանկությունից, դաստիրակությունից, պապերից եկավ, արժանապատիվ հայ մարդ, փոխարինվեց պլաստմասե անհասկանալի հպարտ քաղաքացի, երբ որ քաղաքացուն ոչ մի բան անել պետք չէ, միայն այն, որ ինքը արդեն իսկ հպարտ քաղաքացի է, կապ ու տանձնակ, ինքը վերջ արդեն հպարտ է, կապ չունի, ինքը մանկապիղծամարդ հասպանա, կապ չունի։ Եվ այդ կոնֆլիկտը, երբ որ
մարդկանց համոզեցին, որ իրենց խնդիրներում մեղավոր են ուրիշները, ոչ թե միայն իրենք, այլ նաև իրենք, բերես նրան, որ մենք նույնիսկ այս ծանագույն իրավիճակում փնտրում ենք մեղավորներ մեզնից, ու բոլորը շուրջ մեղավոր են, բացի մեզանից, ես էլ եմ մեղավոր։ Մեզ պետք է վերլուծել, հասկանալ ամեն մեկին, ոչ թե փորձագետներին, մեծ արգո պատգամավորներին, այ թույլ տվեք օգտվելով առիթից դիմեմ հայերին, հայերին ոչ միայն էթնիկ, հա, հայերին, այլ մարդկանց, ում համար Հայաստանը եւ Արցախը տուն է։ Եթ մի հավատացեք, ոչ ընդդիմությանը, ոչ չգիտեմ, իշխանությանը, ոչ, մի հավատացեք, հավատացեք ինքներդ ձեզ, բարձեք, խնդրում եմ, թե գիրք կլինի, ինտերնետ կլինի, գուգլ կլինի, պարզապես տեսեք ինչի է բերում ի վերջո մի քաղաքականություն, որը կառուցված չէ ազգային և պետական շահերի վրա, այլ ինչ-որ վարդագույն երազանքների վրա։ Վերլուծեք, եթե գիտեք, ես հասկանում եմ, շատ ծանր է ձեզ համար, որովհետև ինչպես ին կոլեգաները ընդգծեցին, հենց ընտրությունը գալիս է, բոլորը դուրսացում են, ասում են, ինչ ես ուզում, ասում ուզում եմ լինեմ չաղ ու բախտավոր, ասում վերջերս քեզ խոստանում եմ, դու ես չաղ ու բախտավոր, դուք ամենախելացին եք, ձեզ հնարավոր է մոլորացրել են, բայց այդ մոլորացումից դուրս գալն է միակ մեր շանսը, որ մենք առհասարակ կմնանք։ Եթե ինչ-որ մեկին թվում է, որ ապրելով Երևանում, Վանաձորում, Գյումրիում, ինչ-որ մի պա անհնարին է, որ թուրքը մեգաֆոնով կանգնի ու ասի դուրս արի տանիցը, թե չէ քեզ կվռնդեմ, չարաչար սխալվում եք, 3-4 տարի առաջ, եթե մեկն ու մեկը վերլուծաբաններից այս իրավիճակի մասին խոսեր, ասել, որ այս սենց է լինելու Հայաստանում, քարերով կծեցեիք, միակ շանսը դուք եք, միակ շանսը փրկվելու դուք եք։ Եվ վերջացնելով, գիտեք, այո, շատ ծանր իրավիճակ է, այո, սպասում է ծանր պայքար, պայքար ոչ միայն ներքաղաքական դաշտում, այլ առհասարակ մենք միջազգային այդ բոլոր գործընթացների մասին խոսացինք, հիմա շատ պարզ ընտրություն է, կամ մենք պահպանում ենք մեր տունը, ձեր բնակարանը, ձեր տունը, ձեր գյուղը, կամ դառնում ենք անհայրենի կանտեր, ուրիշ տարբերակ չկա, մոռացեք, չկա ուրիշ տարբերակ, սուտա, ով գա ինչ պատմի, խոսա, սուտա, այդ երկուսնա, հիմա դուք որոշեք, շնորհակալություն, հարգելի բանախոսներ, շնորհակալություն մեր գործընկեր լրատվամիջոցներին, շնորհակալություն մեզ հետևող տասնյակ, հարյուրավոր մեր քաղաքացիներին, մենք բոլոր քննարկումներից հետո ստանում ենք քաղաքացիների կողմից արձագանքներ, մեծ թվով արձագանքներ, առաջարկներ, եւ այդ առաջարկները շատ կարեւոր են մեզ համար, որով էլ մենք հետագայում առաջնորդվում ենք։ Սա մեր հայկական օրակարգ նախագծի քննարկումների շարքից մեկն է, առաջիկայում այլընտրանքային նախագծեր խումբ կկազմակերպի նոր քննարկումներ, եւ բնականաբար կլինեն նոր հյուրեր, նոր տեսակետներ, եւ այստեղ մեր հայկական օրակարգ քննարկումների հիմքում դրվում է հաստարկված խոսքը, գրագետ կարծիքը, եւ մենք առաջնորդվելու ենք բացառապես դրանով, եւ փորձելու ենք ձևակերպել լուրջ խնդիրները։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել մասնակիցներին, եւ ամփոփելով մեր այսօրվա քննարկումը, պարզապես ասել, որ կարևոր, այսպես կարմիր թելով անցնող մի գաղափար, որին որ պետք է մենք հետևենք, դա այն է, որ հանրությունը ի վերջո քաղաքական էլիտաների միջոցով պետք է արթնանա, եւ հանրությունը ինքը պետք է տեր կանգնի մեր երկրի ճակատագրին եւ մեր երկրի ապագային։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ քննարկումներին։